Ja, und immer noch ein das sind unsere Arbeitsstadt von Tensor von Neuzink. Und Ja, oder Das ist das Modell, das ich mitstelle. Ich denke, da haben wir das Machine Learning auch noch, im Nakanum. Ja, Jamanaki Abelischat Masse. Sagst Machine Learning Da Mit Data Augmentation hat man es nicht schon zum Zusammenpack von an, es ist eine Hingat von einem Knall, die da hätte oder noch wer schaust denk. Sie denn sie, oder von so einem Task, die da waren, aber sind Data Augmentation gar auch nicht, ich glaube, sind Bandung gar auch keine guten Zahlen, gell? Na, es kann Data Augmentation, also ich denke, das Prinzip, das ist eine Data nicht schon sehr schadet schnell, und eine gute Klassifikation Data, ja, Data nicht schadet schnell, so, Ich habe von Labeln Dokumente kann Ich habe das nicht mehr. Ich habe eine Debcom, also schon gerade Klassifikation, wo ich was nicht Data Augmentation, Karachak, Anhängen. Josef, faszinierend. Gam Zoom anhängen. Daten Օրինակ Ja, կարա գասեք, որտեղ Այդ ինչ լինելու, ինչ որտեն ոնց է ձեզ հայլում տրում տեն նկարն եք տեսնելու, մեկ է իրա միջի լեյբլը չի փոխվել, հա, այդ իրա մեջ ասենք կատու էր մինչև է, պրոնելի կատու անունալու։ Այսինքն տենց, ասում ինչ ասես կարելի է մտացել, էլի մայքիք տենք նկարների ռոս տեղին չով են ապտել եմ գրել, իկ տեղն սուրով անցնենք, հա։ Ասենք հորիզոնական սլիպեր, հա, ինչ որ ձեով նկարը ինչ որ առանցքի շուրջ, ասենք պտտել, այդ նկարը ինչ որ առանցքի շուրջ, ասենք պտտում ենք, նկարը իրա բանը չի փոխվում, հա, իրա կլասը չի փոխվի։ Մեծ կլասիֆիկացիա task-ը մնա, չոր նենց բան կարա կօրինակ, հա, նենց task ասած կարա ասեք, որի դեպքում կփոխվի, էլի։ Crop-եր անել, հա, ասենք ինչ որ ձևով crop-ներ անել, բայց պետք է այդ crop անելու ցուցադրի լինել, եթե ինչ որ classification ենք անում։ Crop-ի դեպքում կարա այդ ձեր class-ը դուրս ընկնի ձեր նկարից, հա։ Բայց կարա նենց task լինի, որ crop-ի դեպքում բան լինի, էլի։ Որ crop-ի դեպքում ասենք առանց մտածելու crop անեք, իմանաք որ դա class-ը պահպանվելու է։ Օրինակ իմ առաջի task-ը, որ ես աշխատել եմ ընդհանրապես գործի տեղը բանի վրա, հա, ինչ որ տենց ինչ որնա task-ի վրա Pixart-ում եղել է բանը, որ նկարների կլասիֆիկացիայի անում, որ երկու class-եր, այդ նկարը ոնց որ ինձ շատ ոչ ճշգրիտ է իհարկե ասածս, բայց ոնց որ գեղագիտականորեն սիրուն է, թե ոչ այդ նկարը։ Իսկ այն էսթետիկա ինչ որ ունի թե չէ, դիվոր նա որ ասենք բնության նկարա կամ ինչ որ մեկի նկարած սիրուն նկարա բան, թե ինչ որ անկապ ինչ որտեղ չկսած նկարա էլ։ Ինչ որ տենց կլասիֆիկացիա է։ Ու հիմնականում որ ասենք եթե ինչ որ ինքը ինչ որտեղ անկապ չկսած նկարա, մեկ իրան որ crop անեք, ինքը չի դառնալու բան էլի։ Ինքը չի դառնալու էլի գեղագիտականորեն սիրուն էլի։ Ու եթե գեղագիտականորեն սիրուն նկարա crop եք անում,
Ինչոր եթե շատ փոքր crop չեք անում, ինչոր normal crop եք անում, ինքը մեկ էլ է նույն ստիլուն նամանալու, էլ է aesthetic նկար նամանալու։ Ասենք գույների կոնտրաստը փոխել, գույների կոնտրաստը փոխել ինչ է նշանակում, որ օրինակ ինչ-որ գույներ տենց ասենք նենցանեք ավելի լավ արտահայտված լինել, օրինակ չգիտեմ, ասենք այդ RGB-ը կարակ միջանալի weight-ը մեծացնեք, օրինակ այդ RGB-ն ինչ-որ տենց խաղալնա, որ այդ սահակվում է, չէ, այդ մազրիցը, այդ գույները, որ տեսնում եք, կարակ ինչ-որ մատ գույների, ասենք մուգ գույները ավելի լավ էր բան, օրինակ չգիտեմ, ինչ-որ տենց տարբեր բաներ կարակ անեք, ու այդ ձևով էլի նկարի label-ը չի փոխվի։ Կամ ասենք ինչ-որ noise ավելացնեք բանի վրա, նկարի վրա։ Ասենք noise ավելացնելու օրինակ ինչ-որ ձևով նա փչացնենք, հա, նկարավորակը գցեք, ինչ-որ կետեր ավելացնենք, հա, որ ինչ-որ տենց փոշեի նման ինչ-որ մի բան ալինեմ նկարի վրա, ինչ-որ տենց մի բան ավելացնենք, որ այդ նշանակում է, որ ասենք եթե ձեր մոտ մենակ բան է, հա, տենց լավ որակի նկարներ է, հա, ձեր դատան տենց է ստացվել, որ լավ որակի նկարներ է, այդ բայց այդ ձեր մոդելը ինչ-որ պետք է ստանաք, նաև պետք է վատ որակի նկարների վրա աշխատի, էլի, այսինքն կարող է նույնիսկ ասեմ, որ ցույց տալ լավ որակի նկարը, նաև ինքը ինչ-որ իմաստով ջեներալայզեր ունի ու կարողանա վատ օրինակների վրա էլ աշխատի, բայց այդ միշտ չի, էլի, որ տենց է, այսինքն լավ կլինի իր նաև վատ որակի նկարներ ցույց։ Ու այս, ասենք այս 4 հատը ես ասացի, դուք հիմա հաստատ ինչ-որ մարդիկ նաև մտքերում կունենան ավելի, քան այս 4 հատը, էլի։ Ասենք աուդիոների վրա, աուդիոների համար, ասենք աուդիոների համար, օրինակ ինչ task, օրինակ ասենք speech to text, այդ ամենահայտնի task-երից մեկը աուդիոն հետ կապված, որ speech to text ենք ուզում անենք, այսինքն երբ որ մարդը խոսում է, ուզում ենք նենց անենք տեքստը գրվի։ Նոր ուզում ենք նենց անենք տեքստը գրվի, այսինքն այդ ոնց է այդ դատան զուգակավորված, հա, զուգակավորված ասենք, որ ունենք աուդիո, ունենք հայ համապատասխան տեքստը։ Հիմա ոնց օրինակ կարանք ինչ-որ մի հատ sample argument անենք, հա, ինչ-որ ասենք, որ իր label-ը չփոխվի, էլի։ Ինչ-որ աուդիոն նենց փոխենք, որ label-ը չփոխվի, օրինակ նենց բան առաջարկեք։ Ուրա pitch-ը կարելի ապա։ Էլի noise ավելացնենք։ Օրինակ noise ավելացնում, հեսա pitch-ի մասին եք խոսանք, ուրիշ։ Background ավելացնենք։ Չէ, երկու դարոշկա իր միացնենք, որպես մեկ հաշվի թազա։ Երկու դարոշկան ո՞րն է։ Երկու audio file իր միացնենք, որ դառնամ թազա։ Հա, բայց այդ speech to text-ի մասին, որ ենք խոսում ենք, հիմնականում խոսում ենք այն դեպքում, երբ որ մի մարդ է, հա, խոսում։ Այսինքն, երբ որ մի մարդ է խոսում, ենք ուզում ենք speech to text-ը անենք։ Երկու մարդու դեպքում այս research-ը նորա զարգանում, հա, որ փորձ տարբեր մարդիկ զուգահեռ խոսում են, speech to text-ը ո՞նց անել։ Այսինքն դրանք տարբեր task-եր են, էլի։ Ուզում եմ ասել background ավելացնենք, ասենք մեկը խոսում է, մեկը հետևից դրան ճռոց է գալիս։ Դե հա, noise ավելացնելը օրինակ է դա, այսինքն noise ավելացնենք, դեղից այսինքն audio-ն փոխվի, բայց բազա տեքստը չի փոխվի, բայց piece-ը տեքստը նաև պետք է աշխատի noise-ի պայմաններով։ Իսկ դանդաղացնել, արագացնել մի քիչ չափի չափ վերը։ Այսինքն առաջինը կարող ենք խոսանք դանդաղացնել, արագացնելու մասին, հա։ Փոքր ժամանակ դից advanced-ը չգիտեմ, մագնիտոֆոններ պետք է եղածնեն ձեր տներում, որ տեղ մետ կնոպքա կար, այդ կնոպքան սխում էք, թե ինչ էինք անում, ինձ սկսում էր երկը շատ առակ տենց տրծվալով բան անել, էլի, նվագել, էլի, այսքան ինչ-որ երկը, որ առագացնում էր, երկը դանդաղացնում էր, էլի, տենց ինչ-որ բան էր կար, այդ մագերի վրա, տենց հին մագերի վրա, ինչ-որ տենց կնոպքեք կային, էլի, օրինակ, էդի, ու եթե մենք վերջում ենք, էդ առագացնում ենք, հա, ինչ-որ մարդու խոսալ, դանդաղացնում ենք, այդ դեպքում իր audio-ն փոխվում է, բայց տեքստը մնում է նույնն է, հա, մեկանույն տեքստն է ինքը արտասանում։ Բայց ես ասեմ, իմ processing-ի մեջ տարբեր ձևեր կան, հա, բան անելու, speed-ը փոխելու, այսինքն հիմնականում երբ որ այդ speed-ը փոխում են, հա, ասենք ամենահեշտ ձևը, որ վերցնենք այդ sampling rate-ով այդ իր speed-ը փոխենք, այդտեղ ոնց որ առաջանալու այն, որ մարդու ձենն է նաև փոխվելու, այսինքն օրինակ երբ որ տենց տեսած կլնեք, հա, երբ որ դանդաղացնում են, մարդը ոնց ավելի հաստ ձենով է սկսում խոսալ, երբ որ արագացնում ավելի բարակ։ Բայց նաև այդ սիգնալ պրոցեսինգում տեմպո հասկացողություն կա, այդ սպիչի տեմպո, էլի, տեմպո ու տեմպոն փոխելու տարբեր ձևեր կան, երբ որ տեմպոն եք փոխում, ինքը սպիչը արագանում դանդաղում է, բայց մարդու ձայնը չի փոխում, կարելի ասել, էլի, այսինքն ինքը նույն ձայնով է խոսում, բայց ավելի արագ կամ ավելի դանդաղ։ Ինքը տարբեր ձևեր կան սպիչը փոխելու, հա, ու դա հենց էլի արգումենտացիայի ձև է ինչ-որ։ Ասենք օրինակ նաեք, եթե ինչ-որ կլասիֆիկացիա եք անում, հա, emotion detection-ը կենթալ եք անում, այսինքն ուզում ենք արդյոք հասկանանք, թե մարդը ինչ էմոցիայով է խոսում, օրինակ կարա change speed-ը մեզ չոքնի, հա, այսինքն եթե օրինակ շատ փոխենք, հա, կարող է տխուրը դառնա ուրախ, հա, այսինքն կամ տխուրը տխությունը հելնի միջից, էլի, այդ արագ speed-ը փոխելու ժամանակ։
Այսինքն պետք միշտ պետք է նայել, հա, այս ասենք հատ change speed-ը augmentation-ի ձեպը, բայց կարող է ինչ-որ task-ի համար relevant է, ինչ-որ task-ի համար չէ, եւ բաբշ։ Այդ ամեն ինչը պետք է հաշվի առնել։ Pitch-ը փոխելը, ուրեմն ինչ է pitch-ը փոխել, ժողովրդ, եկեք դել բանանենք, քիչ խոսենք դրա մասին։ Pitch-ը բաբշը ինչա, մենք 1091-ի տղեկ հետ խոսած, ժողովրդ հետ խոսացել ենք։ Այսինքն քիչ է ստախ երկու բառով ասենք, ուրեմն ընդհանրապես ասած pitch հասվածը այդ ինչ որ ձայների, հա, ինչ որ հաուդիոների բնութագրից ինչ որ բանա, հա, թիվա, որ մի հատ թիվա որ բնութագրում է ինչ որ ձևով։ Ու իրան շատ օգտագործում, ասենք, խոս երաշցան հետ ոնց որ կապոնի, այնտեղ լսած կլնել է երաշցան pitch եւ այլն, տարբեր ինչ որ նոտաների եւ այլնի տարբեր գործիքների իմաստեղ այս pitch հասվածը մարդու դեպքում, թե ոնց է համապում pitch հասվածը, օրինակ մարտու դեպքում, հա, մարտու դեպքում եթե ես ասենք խոսում եմ, այս իմ խոսալու մեջ, հա, այնպես չի, չէ, ինչ որ այնպես պատրաստականություն կա։ Այսինքն այս որ այնպես խոսում եմ, թափը ասած այնպես բանկա, հա, հայտնի բանկա, որ ասում ենք մարտու խոսքը, դա ոնց որ բան, հա, տարբեր ալիքներ են, հա, իրար կպցրած, ու տարբեր սինուսներ կոսինուսներ այնպես կպտում են իրար, հա, ու մարտու ձենը կարելի է այնպես մոդելավորել։ Բայց եթե մենակ մոդելավորում, հա, որ դա կարելի անել շատ փոքր հատվածներում, այդտեղ արդեն Fourier ձևափոխություն եւ այլն գալիս են այդ բաներին, այդ շատ չխորանանք։ Հիմա կարևորը այն է, որ նմնես pitch հաշվածը որն է։ Մարդու ձայնի այն փոքր մասերը, որոնք որ բարբերական են, օրինակ եթե ես ձայնավոր եմ մարտասանում, հա, ասում A, եթե մենակ այդ A-ն վերցնենք փոքր-փոքր մասերի բաժանենք, հա, մենակ այդ փոքրը կնայենք, ինքը բարբերական ֆունկցիա է դառնալու։ Բայց ինչ որ մարդկանց այդ երբ բաղա ձայները ասում մարդը բան, այդտեղ այդքան էլ տենց պարաբերականություն չի լինում, հա։ Բայց կա կան բաղա ձայները, որ կարա այդտեղ պարաբերականություն է լինում, որ S եմ ասում, հա, օրինակ այնպես իրար հետ էլ S եմ ասում, այդտեղ ինչ որ պարաբերականություն կա։ Մի խոսքով այս pitch-ը, այդ մարդու ձայնի, այդ ձայնի, այդ փոքր հատվածների, փոքր հատվածների այդ փոքր հատվածների այդ ֆունկցիայի, հա, տենց ասած, հիմնական պարաբերությունն է։ Հիմնական պարաբերությունը ի՞նչ է նշանակում։ Հիմնական պարաբերությունը այսքան ֆանկշն ֆունկցիայի, հա, f ֆունկցիայի հիմնական պարաբերությունը ասված որն է, ֆանկշն ֆունկցիայի պարաբերությունը ասված որն է, որ f(x) + t-ն հավասար է f(x)-ի, հա։ Այդ դեպքում տենացնենք ֆունկցիայի պարաբերությունը, իսկ հիմնական պարաբերությունը այդ t-երից մոդուլով ամենափոքրն է, հա, որ f(x) + t-ն հավասար է f(x)-ի։ Դրանով ունենք հիմնական պարաբերություն, ու այդ մարդը ձեն ասենք, որ ես ասում a այդ i match, ոնց որ ինչ որ պարաբերություն կա, էլի, քան իմ կոկորտի հետ տատանները ինչ որ տես պարաբերություն ունեմ, էլի, կոկորտից էս որ ցայնային ինչ որ տես լարել ունեմ, հա, դրանց պարաբերությունն է։ Ու ամենափոքր պարաբերությունը անվանում են pitch, absolute ամենափոքր պարաբերությունը պարաբերության հակադարձին անվանում են fundamental frequency, իսկ դրա այդ log այդ frequency լոգարիթմական սկերին, ինչ որ լոգարիթմական սկերին անվանում են pitch։ Կարակ Google-ն է կարթակ, այլ կոնկրետ ինչ լոգարիթմական սքելը, ինչ որ տես համառացած սքելը, այլ ինքը։ Բայց այդ pitch-ի դրանից ներկայացնումը այդ ամենափոքր պարաբերության հակադարձը, այսինքն ինքը հաճախությունն է, այլ այս pitch-ը ասված։ Ու դա կարելի է տեսնել, որ այդ pitch-ը բան, ասենք այն ժամանակ, հա, երբ որ այս machine learning-ը ինչ որ տես բաներ չկային, ոնց են մարդիկ audio-ի մեջ կլասիֆիկացիա անում, հա, բանով, ասենք մարախոսում է իմ սերը ներկայացուցիչ խոսում, ոնց են անում այդ կլասիֆիկացիան անում են այդ pitch-ի օգնությամբ, հա, հիմնականում, այսինքն sense bank-ը, հա, Robert Porter-ով համաձայնված sense բաժանում կա, որ 50 Hz-ից մինչև այդ pitch-երի, այդ fundamental frequency-ները ուրենջնում, հա, ասում, 50 Hz-ից մինչև 120-140 կողմերը տղամարդկան ստայներ է հիմնականում, ու տենց 120-ից մինչև 220 կամ 40, ճիշտ չեմ հիշում ճիշտ թիվը, այդ կողմերը միշտ կարա հանդիպի կանանց ձայներ, կանանց եւ աղջիկների, իսկ երեխաների ձայները արդեն այդ 220-ից միշտ 300-ից։ Իսկ ինչքան մարդու ձայնը բարակ է, այնքան հաճախությունը ավելի մեծ է։ Հա, ինչքան հաճախությունը մեծ է, այնքան պարաբերությունը, հիմնական պարաբերությունը ավելի փոքր է, բոլորս հիշում ենք այդ բանաձևը, որ տեն հավասարը 1-ը բաժանած մյուի, հա, այդ collaboration հավասար 1-ը բաժանած հաճախականության։ Այսինքն այդ բաների բարակ ձայների, հա, բարակ ձայների այդ կոկորտի հետ, որ ասենք ձայնավոր է, հա, արտասան կոկորտի տատանները շատ ավելի արագ են կատարվում, քան հաստ ձայների։ Ու այդ ա վերում նրան, որ ասենք մարդու ձայնը հաստ է լինում կամ բարակ է լինում։
Հիմա այս քիչը փոխել ինչ է նշանակում, տարբեր, այսինքն բանից է մի հատ audio, որ այդ audio-ն ասեն խոսմատակամա, կարելի է քիչը փոխել, ասենք ասել, որ այնպես թվա, որ դու կինա խոսում, էլի։ Այսինքն կամ ասենք այնպես ասել, որ երեխայա խոսում, ճիշտ է, շատ զգուշ պետք է անել, շատ տարբեր մեթոդներ կան այդ ամեն ինչը անելու, բայց այդ ամեն ինչը արվում է, այսինքն այդ audio, ասենք ճիշտ ու տեքստի ժամանակ, հա, ասենք կարելի է audio-ի քիչը փոխել, փոխել եւ audio-ն փոխի, բայց դրա label-ը մնա նույնն է, էլի, այսինքն որ խոսմատակամարտ ասենք նույն բանը խոսածվի որպես king կամ աղջիկ, չգիտեմ։ Սկսենք այևս մի հատ արգումենտացիա ձևը, բայց օրինակ երբ որ անում ենք emotion detection, հա, emotion detection-ի մեջ պետք է շատ զգուշ լինել pitch-ը փոխելու, ցավ օրինակ, որ pitch-ը փոխվի, կարողան նենց ստացվի, որ emotion-ն ինչպես փոխվի, կամ ինչ որ կար emotion, հա, դա իրավիճ զրոան։ Վազգեն ջան, այսինքն ես ճիշտ հասկացա, որ wherever որ այդ speed-ը փոխենք, այն առաջի rate same thing of ջան, ոնց որ դրա side effect կարար լիներ այն, որ pitch-ն էլ փոխվեր։ Հա, դրա side effect կարար լիներ, որ pitch-ը փոխվեր, այո։ Okay. Սկսեն այդ տեմպոն առանց այդ pitch-ը ձերտալու, հա, հիմնական նաև ուրիշ բաներ առանց ձերտալու, այդ տեմպը փոխել է դա, էլի։ Հա, լավ։ Այսինքն այս pitch-ը ասած մի խոսքով ինչ-որ բան է, որը այդ, ասենք, ինչ-որ հիմնական power-ը ինչ-որ ուրիշ scale-ն է, հա, այդ հիմնական power-ը փոխելը գրում է նրան, որ մարդու ցայնի հասցնությունը փոխվում է։ Ահա։ Ու դե նույնը ավելացնելը, հա, որպես արգումենտացիա, ասենք այնպես էլի 1000 մի բան կարող մտածեք, հա, այս ինչ-որ օրինակներ էր, ով ինչ ֆանտազիա ունի, կարող այդ ֆանտազիան դիտակորցի։ Կաշորտ, այս machine learning-ային բաներում, ընդհանրապես էլ եթե ասենք, այսքան բառ ասեմ, ընդհանրապես այս machine learning-ային բաներում, ընդհանրապես hyperparameter tuning-ի ընթացքում, թե ինչ hyperparameter-ը գտնենք բան, կամ ցանցը ոնց բանանեք, հա, այսքան այդ ամեն ինչի մեջ ինտուիցիան շատ կարևոր է։ Այսինքն այս machine learning-ի, այս deep learning-ի մեջ, ասենք, հա, լիքը բաներ լավ է, որ դուք մաթեմա հասկանում եք տակի, ու այդ մաթեմա հասկանալով կարող եք ինչ-որ փոփոխություններ անեք։ Բայց մեկը ինտուիցիան շատ մեծ դեր ունի, հա, այսինքն որ ինտուիտիվ հասկանաք, պիտի որ եթե փոխեմ լավը լինելի, պիտի որ ենի անեմ, կամ որտեղից ասենք մատ օթից կարող մի բան գա, ասենք ինտուիտիա հայտնվի, էլի։ Բայց ինտուիցիան որպես այդպես լավ զարգացվի, բաշխ ոնց է մարդկանց մոտ այդ ինտուիցիան զարգանում, այսպես ընդհանրապես այդ մաթեմի խնդիրներ, բաները, որ ասենք մաթեք, ասենք մաթեմատիկան անալիզ են անցնում, բան մաթեմատիկան անալիզը մարդուն սովորացնում մաթեմատիկային անալիզ անել, էլի, այսինքն այնտեղ 1000 մի թեորեմ եք անցնում, 1000 մի բան եք անցնում, բայց մեկը հոչ է քիշել այդ թեորեմը, եսը չեմ հիշում, էլի։ Բայց այդ բաները, այդ սաղ այդ թեորեմները, թե ոնց է ապացույցը գնում, հա, թե ոնց է այդ ընթացքը գնում, այդ սաղ թեորեմը այնպես մաթեմատիկական մտածելակերպ է զարգացնում, որը թույլ է տալիս նաև այնպես լավ ինտուիցիա ունենալ, էլի, այս տեղերում, էլի։ Այսինքն այն մարդը, ասենք, այդ ինտուիցիան զարգացնելը, այդ ասենք մաթով կարելի լավ ինտուիցիա զարգացնել, հա, ասենք այնպես լավ տրամանական խնդիրների վրա մտածել, թե կուզի եւ այլն։ Կամ ասեմ ավելին, բավական մաթեմետ կապ ունեցող, ասենք դետեկտիվ գրքեր կարդացեք։ Դետեկտիվ գրքեր կարդալը, օրինակ Ագաթա Քրիստի կարդացեք եւ այլն, ասենք դետեկտիվ գրքեր կարդալը, որ լավ մարդու ինտուիցիան զարգացնում է, էլի։ Այսինքն կարաք ասենք կարդակ, նաեւ ոնց որ տենակ, որ ինչոր մտքի դեմ միտքը սկսում ավելի ճկուն աշխատել, էլի, այսինքն այդ մտքի ճկունությունը շատ կարևոր է, էլի, բանի համար, տարբեր տեղեր, ինչոր տարբեր եզրահանգումներ ու տարբեր ինտուիցիա շարժվելու համար։ Մստեղ ես կարող եմ մի քանի բան ասել, կարող եմ եկել ինչ-որ մի հատ բան ասել, որ շատ ուժեղ բան ասել, մտքով քիչերել անցել, էլի, այնպես բան։ Ձեռք նորմալ է։ Մնացին կարաչ, ուրեմն, հա, մեկ էլ մնաց sense մի բան, ժորտ, ընդհանրապես մնաց sense հարց, այդ data augmentation-ը, որ անում ենք, իրան ամբողջ data-ի վրա պետք է անենք, թե մենակ training-ի վրա պետք է անենք, ոնց է բաբշը դա։ Training ամբողջի վրա իմաստն է։ Խիմենակ training։ Դե որովհետև դե անում ենք մենք ավելի որ իր առանձնահատկությունները դեր է, էլ է, այսինքն ինչ որ մի հատ, այն որ օրինակ է եկել, բերում ինչ որ տանկեր էին նկարը, մենակ գիշերը գիշեր ցերեկներ սկսում ջոգել, որ այդպես բաներ չլինի, էլի։ Այսինքն մենք ինչ որ բաներ ենք իրա մեջ ավելացնում, որ ինքը այդ առանձնահատկությունները զուտել։ Այս թեստը մենք թեստը մեզ պետք է զուտ ստուգելու համար աշխատում է, թե չէ։ Այսինքն թեստի համար դա առանձնապես շատ data պետք չի։ Հա, շատ training։ Այսինքն մենք ինչ ենք անում, մենք այդ data-ն շատացնելու իմաստը որն է, որ մեր մոդելը ավելի լավն է, հա, այսքան մոդելը ավելի լավն է, այդ նշանակում պետք է իրան սովորացնենք, չէ՞, ինչ որ մի բան, որ ինքը ավելի շատ պետք է սովորացնենք, որ ինքը լավն է, այսքան իմաստը տալիս է trainer շատացնել, էլի։
Բայց նաև այս conversion neural network-ից հետո ընդալի որ ես ասենք 2 day-ը նկարա կամ 3 day-ը, այլի, ասենք դա հաշվի առնել, հա։ Ինչ որ ձևով ես թույլ եմ տալի դա հաշվի առնել։ Այսինքն այդ հիմնական երկու գաղափարներն են, էլի, այդ թե խիա conversion-ը խիա ստեղծվել, այսինքն մենք ուզում ենք նկարին, ոնց որ մենք նայում ենք, հա, ասենք ես աչքերով նայում եմ հիմա, ասենք ես համակարգչին, հա, ասենք ես իրեն այդ 3 day-ն եմ տեսնում, հա։ Ինչ ես այդ 3 day-ն եմ տեսնում, այդ դեպքում ոնց որ նպատակամատ է շատ ցանցեր սարքել, որոնք էլի այդ 3 դեկ կամ 2 դեմ կտեսնեն, էլի ոչ թե սաղսաղքում, այս իմ աչքերը հաստատ չեն վերցնում, հա, սաղսաղքում միտող գնում առաջ, էլի։ Լավ, հիմա եկեք հասկանանք, հա, եկեք հիմա հասկանանք, թե convolutional network-ները ինչեր են։ Հիմա ասա, ասենք հասկացանք, թե չոր խնդիր կա, հիմա գնում ենք դեպի այդ խնդիրը լուծելու։ Գրեթե էլ մի բան հարցնեմ։ Ահա։ Որ դեպքում է, որ հասկանում ենք, որ weight-երը օրինակ ստախ միլիոնի կարգի թիվ ստացանք, հասկացանք, որ ինքն շատ է ու իրան կարելի է փչացնել ու քիչ բան վերցնել։ Ինչ որ data-ից կախված, ինչ որ տոկոսային հարաբերության ոնց ենկել է հասկանում։ Տոկոսային ինչ որ բան չկա, տենց ճոշ գրիդը բան չկա, այդ data-տես կան weight-երը, այդ կան պետք է, տենց ոչինչ բան չկա, ուտ փորձը ցույց է տալիս, հա, ասենք, որ հիմա հայտնի նայենք, հայտնի ինչ ցանցեր կան, ասենք հայտնի ցանցերը հիմա կա ասենք իրանք խորությունը, հա, ոչ թե մի 3 հատ layer-ը, այլ ասենք մի 50-100 հատ layer-ը, ու իրանք բանը, ասենք իրանք չափը, հա, այդ թե ինչքան weight ունեն, ասենք 400 քանի միլիոններ են օրինակ։ Իսկ իմաստը մենակ առաջին layer-ում, հա, մենք ունեցանք 120 միլիոն հատ weight։ Այսինքն զուտ այդ առումով, էլի, այսինքն նայում ենք փորձը ինչա ցույց տալի։ Եթե հնարավոր է քչացնենք, հա, միշտ, եթե ձեր դուք հնարավոր է weight-երը քչացնել որակը պահելով, կամ թե կուզ որակը լավացնելով միշտ քչացրեք weight-երը, հա, միշտ օգտակար։ Okay, merci. Հիմա էս convolution-ն ասածը, հա, որ ինձ խոսում են convolution-ը, բան, ինքը այդ տենց մարտիկ բան, convolution neural network-ն է անում, այդ ոնց բանը, հա, ինքը մաթեմից է գալիս էլ, էլ էս էլի տակը մաթեմ ա աղել, այդ convolution հասկացը, երբ որ աղել է, այդտեղ ոչ machine learning-ը աղել է աշխարհում, ոչ deep learning-ը, երբ որ էս convolution-ն հասված է աղել է։ Այս convolution-ը վերաբերյալ բան է, Fourier-ն եւ այլն, այլ այդտենց մարտիկ են խոսացել, հա, convolution-ների վերաբերյալ։ Ու ինչա convolution հասկացածությունը, եթե կարելի սահմանվի տանք իրա, եթե երկու հատ ֆունկցիա ունենք, հա, ինչ որ f-ը, f բանը, հա, այսի ուղղակի իրական ֆունկցիաների վրա ենք հա տալի սահմանումը, քիչ-քիչ դեպի դիսկրետ կգնանք։ Ահա, f-ը ֆունկցիաների այդ բանը, convolution-ը, դա հետեւյալ ֆունկցիան է, հա, այն նշանակում ենք f հասանի շեյով, ու t կետում ինքը հաշվում ասենք f(x) անգամ gt-x-ը ինտեգրաց minus ամբողջից ամբողջ just x-ի։ Այսինքն ինչ հաստ է կատարվում, հա, ասենք, նայեք, j-ի հետ ինչ գործողություն ա ունի, j-x-ի, j-x-ի, ասենք գրեմ, ասենք այս j-x-ի, հա, f-ը j-ի convolution-ն ուզում սահմանեմ, j-x-ի ինչ ենք անում, գնում ենք մյա j-x տեղափոխություն ենք անում, այդտեղ գնում ենք ստեղ j-t-x տեղափոխություն ենք անում, ու վերցնում ենք այս j-t-x-ը, բազմապատկում ենք f-ով, հա, f(x) անգամ j-t-x։ Այսինքն ես բազմապատկելը որն է, այս convolution ասածը ժողովուրդ հայերեն կոչվում է փաթույթ, հա, հայերեն փաթույթ են ասում, թե հայերեն տոնց ինչ-որ փաթույթային ցանցը են ինչ-որ տեղ ասում, հա, ֆունդալու աունա դուս գալիս, պես լավ։ Մենք f(x) անգամ j-t-x, այսինքն j-ն փաթաթում ենք f-ի վրա, հա, տոնց այս convolution գաղափարը տեղից է գալիս։ Հիմա ես գործողությունն այն երկաչափորեն էս հասկանում եք, ստեղից ստեղ ինչ գործողություն արվում։ Այն երկաչափորեն ինչ որ ֆունկցիա ունենք, հա, ասենք, չգիտեմ։ Հիմա ես որ էս գործողությունը անեմ, ի՞նչ կլինի։ Y-ների առանց key-ի հետ, այսինքն high line կթեքվի, հա։ Հա, այսինքն ես լավ առանց key-ի այսպես կխորցնենք, հա, ինչ որ ես այսպես մի բան կլինի, հա, այս բաթն գծում, բայց այսպես մի բան կլինի, այսինքն խանակապամ սիմետրիկ ենք, հա, անում։ Ու չէ՞ -x գործողությունը ինչ է անում։ Եթե դեն դրական տեղափոխում ենք դեպի ձախ, հա, եթե դեն բացը կնա դեպի աջ ենք տեղափոխում։ Այսինքն ինչ ենք անում, վերցնում ենք, հա, եթե ուզում ենք տեկեցում հաշվենք այդ convolution-ի արժեքը, հա, վերցնում ենք այդ ժեն, հա, ժեն ֆորսը բան ենք անում, մինուսի հայլայն պատտում ենք, հա, հետո տեղաշարժում ենք տեյով ու բազմապատկում ենք, փաթաթում ենք f-ի վրա։ Փաթաթում ենք ու ստացվում ենք ստացած տակի մակերեսը, հա, ինչ որ մնաց տակը։ Սա կոչվում է convolution։ Հիմա իրականում այս convolution-ը միշտ չի որ բան ունի, հա, միշտ չի որ գոյություն ունի, f-ը ֆունկցիա, ուղղակի բազմապատկում f-ն ու ինտեգրալի չեն լինում, հա։
մենք 1092 ժողովրդի հետ անցել ենք, հա, մտխորացել ենք ծեր թե որ է ուժերի համար, որ ես կամ ուժն գույցում ունեմ, բայց ես պայմանը զդի պետք չի, ուղղակի դեք այդ բառը ֆիքսենք, որ FUG իրական ֆունկցիաների պլանը, հա, կամ ուժը միշտ չի որ գույցն ունի։ Ստեղ ցած բան կարելի է համոզվել, հա, որ այդ F հասկանի ջան, J հասկանի F-ին հավասար, հա։ Օրինակ բուտքեմպի ժողովրդի սպասի ասեմ, ես ցոնս պետք է ապոլցել։ Որ ես ասխանի ժեն հավասարա ժեր ասխանի շեսի։ Substitution-ը։ Ահա, ինչ տենք նշանակելու։ Դե մինուս X-ը այով նշանակենք, դե մինուս ավերսին ծամար չենք, ինտեգրում բան չի պոխվի։ Դե մինուս X-ը նշանակենք Y-ով, հա, ասենք թե Y-ով նշանակեք, կտնակ, որ ստացվելա JYF դե մինուս Y, հա, ու ասենք Y-ը թե X-ը ոչ մի տարագորություն իհարկե։ Կնա F ասխանի ժեն, ժեր ասխանի շեսն է, դե կարելա հեշտությամբ համոզվել նա ինտեգրալի մեջ փոխականի փոխարինում։ Այսինքն սա ինչ է նշանակում, ժեն փաթաթենք F-ի վրա, թե F-ը փաթաթենք J-ի վրա, ոչ մի տարբերություն։ Դա է դա նշանակում։ Ու եթե գնանք դեպի դիսկրետ, հա, այսինքն սա այդ անթատ փոփոխականով դեպքն է, դեպի դիսկրետ որ գնում ենք, դե առաջինն է նա, որ անվերջ լինի, հա, անվերջ դիսկրետ, այսինքն հաշվելի թվով, այնց հաջորդականության վրա գնանք։ Հիմա երկու հատ այնց հաջորդականություն, հա, այս F-ն J-ն, որոնց այդ ինդեքսը անվերջ թվերի վրա է փոխվում, դա ոնց որ հետեւյալն է, հա, այս հետևալ բանաձևով է որոշվում, այսինքն n կետում ոնց ենք որոշում, վերցնում ենք ժեների, ժեկայի ամենք ձևափոխություն ժե մինուս կա, հետո այդ ժե մինուս կան n-ով տեղաշարժում ենք, սա մենք ժե n մինուս կա, ու ստացվածը փաթաթում ենք էլի f-ի վրա, այսինքն փաթաթում ենք f-ի վրա ու էլի բանատեսում ենք, հա, այդ ինչը որ ստացվեց։ Ամենս կամբոլեշն ասած ժողովուրդ, հա, ինչ որ ցենս թվում, իսկ ինչ որ ոչ ցենս բնականոց բան չի, հա, ինչ որ, բայց ինքը շատ բնական այլ իրականում ու որ ոնց որ հետաքրքիր կարա գնա, ասենք ֆրեյդի ձևափոխության ու կամբոլեշնի կապ կարտա, այդի ոնց որ ամենաբան, հա, դալիս թե կամբոլեշնի իմաստը ցենս մի անգամ էլ ելվում, հա, թե ինչ անում կամբոլեշնը։ Իսկ այս բանը, ոնց որ օրինակ, չգիտեմ, էլի խոսած ենք ժողովրդի հետ, որ երբ որ մարդը խոսում է, օրինակ, երբ որ խոսենք դուք, որ դուք խոսում եք, հա, օրինակ, կարող է ինչ-որ device-ով խոսակ, հա, ասենք, չգիտեմ, մեկ հատ վիդեո անում, մեկ հատ ձեր ձենը քիչ ուրիշ ձև է, հա, լսում, ասենք, մատ ուրիշ, ասենք, device-ով եք ձայնագրում, ուրիշ ձևա ձեր ձայնը լսվում։ Այսինքն ամեն device-ով, հա, այդ բանը մարդու ձայնը տարբեր ձևա լսվում, հա, դուք էլ կարող ինչ-որ բան լսեք, հա, դա զարմանալի է, ձեր ձայնը ոնց է լսվում, էլի օրինակ։ Մենք էլ ամեն ինչը գալիս են այն, որ միկրոֆոնը, ասենք, այդ device-ի միկրոֆոնը ձեր ձայնը գրում է, հա, այսինքն ձեր ձայնից ինչ-որ sample-ներ է անում, ինքը ինչ-որ degradation-ի է ենթարկում ձեր ձայնը։ Այսինքն ինչքան ավելի որակով ավաշ է այդ միկրոֆոնը, այնքան ավելի քիչ է degradation-ը, էլի իհարկե։ Բայց ինչ որ դեգրադացիա է ենթարկվում, այդ դեգրադացիան ոնց որ կարելի է մոդելավորել convolution-ով, հա, թե ինչ դեգրադացիա կատարվում։ Ու այդ դրա ապացույցը թե խի կարելի է մոդելավորել convolution-ի օգնությամբ, պետք է գալիս արդեն Fourier ձևափոխությունը, այնտեղ ինչ որ տարը դա գալիս, որը հիմա իհարկե չեն քննարկի, բայց ասած ինչն է, ասած այնա, որ այդ convolution-ը ասվածը հենց չէ, այնպես օթից հա ժեն վարձնենք, փաթաթենք, բազան պատկենք, ինչ որ տենց չի էլի, այսինքն ինքը շատ բնական տեղից է գալիս։ Ուելի շատ լիքը երևույթներ կարելի է այս convolution-ով բանել, հա, մոդելավորել։ Լավ, ասենք երեք փոփոխականների բանը ոնց է լինելու, FUG-ի ֆունկցիաների, այստեղ, հա, այստեղ R-ը չպետք է լինի, այստեղ R պետք է լինի։ Ենթադրենք, բան, R-ից R-ն, հա, տանում ես ֆունկցիաները, այս երկուսը ենթադրենք չկա։ Ուրեմն FUG-ի convolution-ը ինչ է լինելու, f(x)-ը վերցնելու ենք, այսինքն ժեն, հա, ժեն վերցնելու ենք, բան անենք, կապ կրենք։ Ասենք վերցնել ենք JX-ի գրեք ֆունկցիան, հա, փոփոխականի ֆունկցիան, ստեղից գնանք հակառակին, հա, J-X, J-Y-ին ու վերցնենք այս կետը տեղաշարժենք։ Հիմա ձեզ ուզում հարց տամ։ Ինչ կա, ասենք, եթե տեղաշարժեմ J-X, J-Y-ով կամ տեղաշարժեմ J-X, T-Y-ով։ Այսինքն ստեղ ասենք X-Y-ը T-ով, ստեղ նաև T-ով։ Այս երկուսի տարբերությունը ո՞րն է։ Առաջին դեպքում ոնց որ միշտ մի գծով ենք շարժելու, այսինքն իսկ երկրորդ դեպքում ամեն ձևը կարող ենք ստանալ շարժը։ Այսինքն ես X-Y-ը կեծա, ֆերմանակ ասենք հնա ցենց ինչ որ բանով է շարժվելու, հա, այս X-Y-ը նույն չափով եմ կարող փոխեմ, որ շարժվեն, հա։ Իսկ այստեղ ոնց կուզեմ, հա, այս X-Y-ը որ բան կուզեմ, որ կետով կուզեմ կփոխեմ, հա, արդեն։ Դե -X տա -Y-ի օգնությամբ։ Այսինքն այստեղ բանականը ոչ թե սա, այլ սա, հա,
դրամը ընդք կոնվոլյուշն է ստենցը լարվում է այսինքն ինչ ենք վերցնում ուզում ենք t տաղոկետում կոնվոլյուշն ստանալու համար վերցնում ենք f-ը բազը պատկում ենք j-ի հետ հա պատկում ենք j-ի վրա ու ստենց հա ջեն ստ minus x տաղ minus y ով այսինքն x-ը դերաշարժած t-ով y-ը դերաշարժած տաղ ու ելի ենք կրկնում ստեղ քանի որ ստենք մենք պետք է դարձ բազում պատկենք հա իդական թվեր պետք է ունենք որ կարողանանք բազում պատկենք դա մոտ ստեղ երկու չէ պետք է լինի երբ պետք է լինի այսինքն հասկացանք հա այս բանը այս երկու չափն է կոնվոլյուշն ինչա ու ելի այդ ամենը կարելի է համոզվել որ f հասխնի չէ հավասար է հասխնի չէ որտեղ փոփոխականի փոխարինման եք արդեն երկու ինտեգրալում երկու չափան ինտեգրալում հա Յակոբյան բան հաշվի կդնենք որ ելի նույնն արի f հասխնի չէ հավասար է հասխնի չէ լավ հիմա այն ինչը որ մեզ պետք է այստեղ մաստիկի սողովակ է սա լավ եկեք ես գրեմ հա էսի գրեմ որ դեր ուղած կգցամ հասավայդը ասենք հիմա ինչ ունենք շորտ ասենք ընդհանրենք ասում եթե որ ես ասեմ sense մի բան ասեմ ընդհանրենք ունենք fx y նկարը ունենք sense ինչ կհասկանանք ինչ հնչնակում որ fx y-ը նկարը կարելի նկարը fx y-ով ներկայացնել դե հա ասենք x y-ը նկարի կետն է x y-ը f-ը, ասենք այդ կետում չոր գույնը, ասենք եթե սև ու սպիտակ է, ասենք ինչքան սպիտակ է դեռ էլի։ Հա, ասենք սև ու սպիտակ նկար ունենք, հա, ենթադրենք, այսինքն այս սև ու սպիտակ նկար ունենք, մի հատ է մատրիցա, x y-ը ասելով դա հասկանանք, ասենք այս կոորդինատական համակարգը օրինակ, հա, ասենք x-ը վերցնենք, ասենք y-ը նայենք, նայենք այս պիքսելում, հա, ասենք ինչ-որ պիքսել է, հա, նայենք դեռ ինչ տիվա գրած։ Այստեղ գրենք fx y, հա, այսքան այստեղ գրենք fx y։ Այսքան նկարը, հոգես ինձ երկու չափանի ֆունկցիա, հա, կարելի է ներկայացնել, որը ինչ որ դիսկրետ արժեքներից, հա, գնում է ուրիշ դիսկրետ արժեքներ։ Հիմա նկարը մեկ էլ ասենք մատ ուրիշ նկարը, ասենք մատ fx y ունենք, հիմա դեռ ասենք դաբլյու այստեղ ունենք, հիմա ասենք երկու հատ նկարի, հա, այսպես այսպես ունեն նկար դնենք։ Երկու հատ նկարի իրար վրա փաթաթելը, հա, դիսկրետ դեպքում իրար վրա փաթաթենք, այդ ինչա նշանակելու, հա։ Հիմա ենթադրենք, այստեղ բան ունենք, հա, լավ, եկեք դա սպասա ֆիքսենք, մենք ինչ արեցինք, վերցրեցինք իրական ֆունկցիաները սկզբում իրենց convolution-ն արեցինք, հետո գնացինք discrete-ը discrete-ի convolution-ը նայեցինք, հիմա գնում ենք երկու չափանի անընդհատովը դրա բանը նայեցինք, հա, convolution-ը նայեցինք, հիմա գնում ենք երկու չափանի discrete-ը, հա, նայեք։ Ու երկու չափանի discrete-ը նայելուց էլ բան ենք անելու որ անվերջ չենք տան, հա, այս բանը մենակ վերջավորնենք տան, որտեղ մեզ վերջավորնա պետք գալու, մեզ պետք է նկարը ինչ որ մատ ուրիշ բանի հետ convolution անել, այս բանը ուրիշ բանի անունը դնենք նկար։ Չնայած իրան որ ասում են կերն էլ, էլի։ Հիմա ինչ ունենք, ունենք sense մի բան, հա, այս s-ը ասենք, s-ը պատկերացրեք ինչ որ sense minus i-ից ա փոխվում, հա։ Այս տենել, այսինքն եթե նկարը s է, հա, եթե նկարը ոչ որ sense s նկարը ունեք, կոորդինատական համակարգը sense եք էլի ընտրում։ Ինչքան ենք sense ենք ընդ կոորդինատական համակարգը։ Դեն փոխվում է, ասենք, չգիտեմ, minus space p։ Այդ դեպքում էս convolution-ն ասելով, հա, այս fx y wst-ի convolution-ն ասելով ինչ կհասկանա։ Կհասկանանք հետեւյալը, հա, գումարը լինելու, որտեղ էսը փոխվելու է minus i-ից, գումարը դեռ որտեղ փոխվելու է minus space p, սահքելում wst-ը f s minus x, հա, այսպես չի դնա։ Մենք գրեմ, այդ հասկանանք ճիշտ եմ գրել, թե չէ։ y - t։ Մենք ասեք, ես ճիշտ եմ գրած, թե չէ։ Բայց պիտի f-ի մեջ x - ինչ որ թիվ լինի, x - ասենք 7։ Այսը թիվ չի։ Չէ, նկատնեմ, չպիտի լինի ws ծորակետ է f x - 7 օրինակ y - 6 օրինակ։ Համար էս է գրած, հիմա էսը հավասարաթող լինի 6-ի, մասը minus i-ից այա փոխվում, որտեղ էս minus i-ից դիսկետ առաջանում է, էս էս վերջը։ Ահա։ Այսպես x y կետում։ Այսպես դեռ ի՞նչ հատ, որ շատա էսը տենք դիսկետ առաջանքները, հա, minus i-ից, ու տեն minus based է։ Դիսկետ առաջանքները։ Բանձևը էս է ժողովուրդ։ Բանձևը էս է կամ որը որ կարելի է ներկայացնել ուրիշ ձևով, հա, կարելի է ներկայացնել նենց որ ասենք f-ն ենք փաթաթում, այստեղ կոնկրետ ինչա լինում, հա, w-ի նման տեղում f-ը ասենք վերցնում տեղաշարժում ենք ու փաթաթում ենք w-ի վրա։ Մենք կարա կասեք սա բանձևը ոնց գրեմ, որ հակապակը լինի, այլ այսինքն f-ը ֆիքսած մնա,
Բայց double-ը փաթաթեմ իրա վրա։ Դե այդ նույն արգումենտը, ոնց որ w-ի մեջ գրենք x - s, y - t։ Իսկ ուղղակի պետք է սա նշանակեք, հա, սա մի տարով պետք է նշանակեք, եթե մի տարով նշանակեք, նա էլի ինչա կատարվում, էլի ուղղակի։ Այսքան sense անավ կսկսանաք այդ f-ը ոնց է կանոն, որ w-ը փաթաթվում s-ի վրա։ Լավ, այսքան բանալիվը ֆորմալ է սա։ Բայց ոչ մեկ երկու էս բանալիվը չի հիշելու, այսօր շատ մասը կհիշի, բայց եկեք գնանք այս երկաչափորն ինչա նշանակում, էլի այսքան երկաչափորն ինչ գործողություն է արվում, երբ որ մի հատ նկար վերցնում ենք, փաթաթում ենք մյուս նկարի վրա։ Converse-ն է convolution-ն ենք անում մյուս նկարի վրա։ Բայց եկեք ոչ թե sense անենք, հա, եկեք էսի բանալիվն է, հա, էսի բանալիվն է, որը ոչ ճճգրիտ բանալիվն է։ Ես ասեմ թե այդ convolutional գործողությունը, որ մարդիկ ասում են, հա, ասենք այդ neuron-ային ցանցերում օգտագործվում այդ convolutional գործողությունը որն է, գիտեք, դա ասեմ, հետո փորձենք հասկանանք, թե արդյոք այդ երկուսը նույնն են, թե ինչ-որ տարբերություններ կան։ Հնույց fix-ենք։ Ասում եմ, մենք բանաձևորեն, հա, մաթեմատիկորեն ասենք, թե ինչ է նշանակում ինչ-որ մի հատ բան վերցնել փաթաթել նկարի վրա։ Բանաձևը fix-եցինք, մաթեմատիկորեն սա է կատարվում։ Հիմա հասկանանք, որ convolution այդ որ օգտագործում են մարդիկ, հա, neuron-ային ցանցերում այդ convolution գործողությունը, այնտեղ կոնկրետ ինչ գործողություն է կատարվում, հետո գանք փորձենք կապը հասկանալ, հա, սրա այս բանաձևի ու այն ինչը, որ այնտեղ կատարվում է։ Հիմա եկեք փորձենք գրենք։ Հիմա ասենք այդ նկար ունենք, հա, ասենք այսպես ինչ-որ նկար ունենք ու որը ասենք, չգիտեմ, 10-ը 10-ի վրա է օրինակ, հա, 10-ից քիչ են գծել, բայց ոչինչ։ Ու փորձա վրա մեկը, սա մեկը ասենք իդեք անգամ իդեք ինչ-որ մի հատ ասենք վանդակը, հա, այսինքն ես f-ն է, ես w-ն է։ Մենք ուզում ենք այս w-ն փաթաթեմ այս f-ի վրա։ Որոնանք փորձնել բան, որոնանք, հա, ինչ ալում, հիմա ուղղակի վերցնում ենք այս փաթաթումը։ Հիմա այդ s անենք այն գործողությունը, ինչ որ machine learning-ում արվում է, deep learning-ում արվում է։ Այստեղ ինչ-որ թվեր է գրած, հա, այստեղ pixel-ներ է գրած, հա, եկեք ասենք։ Սա գրած է f11, հա, f12, f13, հա, f14 եւ այլն։ Այստեղ f21, f22, f23, f31, f32, f33, f34 եւ այլն, հա։ Հիմա ասում ենք վերցնենք ստեղել հակաբան, հա, w-ներով նա։ Ինչ մանրամասն ուզում ենք գրենք թվերը, որ գործողությունը գրենք ինչ է կատարվում։ 31 w32 w33։ Ասում ենք ուրեմն վերցնում ենք AES kernel-ը, լա, ժողովուրդ, շատ ուրախ դիր էս մասը։ Վերցնում ենք AES-ի ու դնում ենք այս նկարի վրա։ Այսինքն ես վերցրեցինք ես իդեք անգամ 3 չափի վանդակը, դրեցինք ես վեր նկարի վրա։ Ամեն մի հատ վանդակ, մի հատ վանդակի ծածկում աստեղ։ Ասենք այս վանդակը նստել է այս վանդակի վրա, հա, այս վանդակը նստել է այս վանդակի վրա։ Հիմա ինչը որ նստել է ինչի վրա, հա, որ վանդակը որի վրա նստել է, իր միջի թվերը բազմապատկում ենք իրար։ Այսինքն ինչ գործողություն ենք անում, վերցնում ենք w11, հա, f11 ենք անում։ Հետո վերցնում ենք, անում ենք w12 f12 գործողությունը, w13 f13 գործողությունը։ Ուսենք եւ այլն, ինչով հասնելու ենք վերջինը, հա, այս սրա հետ։ Այսինքն w33 ու f33 գործողությունը։ Տեսեցիք, այս սա հերթով բազմապատկեցինք, ստացվեց 9 հատ թիվ, հա, կոնկրետ այս դեպքում, որտեղ 3-3 վանդակ, 3-3 բան ունենք։ Ստացվեց 9 հատ թիվ ու վերցնում այդ 9 հատ թվերը սա գումարում եմ իրար։ Այսինքն AES վանդակը դնելով այս ամենասկզբում, անելով մի հատիկ գործողություն, ստանում եմ մի հատիկ թազա վանդակ, հա, այս մի հատիկ թազա վանդակում գրում եմ այս ստացված թիվը։ Այս ինչը որ ստացվեց, գրում եմ այս մի հատիկ վանդակում, այսինքն այս output-ն, հա, այս ուզում AES, հա, այս ուզում փաթաթեմ սրա հետ, ստանամ վերջում արդյունք։ Այդ արդյունքի առաջի վանդակը գրեցի ստեղ։ Հետո ինչա կատարվում։ Վերցնում ենք հաջորդ քայլում։ Այ այս վանդակը, հա, այս W-ն մի հատով տեղաշարժում ենք դեպի աջ։ Եթե մի հատով տեղաշարժում ենք դեպի աջ, այս այսինքն այս տեղի W-ները արդեն նստում են ուրիշ F-երի վրա։ Ու կատարում ենք նույն գործողությունը։ Այսինքն ես ի՞նչ թվեր եմ հաշվելու։ Հաշվում W11, հա, F12 plus W12 F13, հա, արդեն այս սրա հետ։ Դու եւ այլն plus W13 F14, հա, ուստի եւ այլն շարունակելու են։
Այս պլյուսները անելով, հա, ստանում է թազը թիվ։ Այս թազը վերեմ դնում եմ այս հրա կողք։ Հաջորդ գործողությունը, միատել եմ աշտեղաշարժելու։ Այս սենսը ստացվում, հա, միատել եմ աշտեղաշարժում, ունին գործողությունը ստանում, ստանում եմ այստեղ նա թազը թիվ։ Հիմա ինձ կասեք, եթե այստեղ 3 անգամ 3 չափի է, ես այստեղ քանի հատ թիվ եմ ստանալու այս առաջի տողում։ 8 թիվ։ 8-րդ։ Հա։ Ամենավերջի վանդակը որն արվել, ամենավերջում, հա, ես գալու եմ, կանգնում եմ այստեղ, հա, դե 10 հատա, ասենք, չգիտեմ, 10 հատա, վերջում գալու եմ այդ 10-ի վրա կանգնեմ, հա, այսքան այս ամենը, այս առաջ, այս սրա վրա եմ գալու կանգնեմ, ու այս սրա ինդեքսը լինելու 8-ը, չէ, ես 8 հատ եմ գալու տեղաշարժեմ, հա, դրա համար ստեղ վերջում 8 հատ բան եմ ստանալու, որ 3 անգամ 3-ը կիրառում եմ, 10 անգամ 10-ը, վերջում 8 հատ ստանալու եմ, լավ, հետո եթե որ վերջացնում ենք, հա, այս գործողությունը գալիս բան ենք անում, տենք ուրիշ ինչ գույն կա այդտեղ։ Գալիս էս վանդակը, հա, մի հատի կիչացնում ենք ներքև, այսինքն գալիս ենք սկիզբը, հա, էլի։ Ուղղակի մի հատի կիչացնում ենք ներքև։ Այսինքն գալիս մի հատի չացնում ենք ներքև, որ նորից անում ենք այդ բազմապատման գործողությունը։ Ու ասեմ, ես ստանում այստեղի թիվը, հա, թե այստեղ ինչ թիվ է։ Այսինքն ինչ արեցինք, այդ կեռնելը վերցրեցինք, սա անում ենք կեռնել, հա։ Կեռնելը վերցնենք, ունենք նկարելով վազել։ Կզում դնում եմ առաջի տեղում, հա, որ այս ամենաառաջի տեղում, ու մի հատ եք թիվ եմ ստանում, վերջում output։ Հետո մի հատ այսքան հնարավոր տեղաշարժում ա, չա, 1-1 տեղաշարժելով գնում եմ, ամեն անգամ մի հատ թիվ եմ ստանում։ Հենց էլ չեմ կարող տեղաշարժեմ դեպի աջ։ Գալիս եմ հետ ու մի հատ եք իջնում ներքև։ Որ մի հատ եք իջնում ներքև, ու ես սկսում եմ տեղաշարժելով գնանք, հա, ասենց 4 թվեր ենք ստանալու։ Հիմա ես քանի հատ վանդակ եմ ստանալու դեպի ես ներքև։ Քանի հատ եմ կարող իջնել ներքև։ Ելի 8, հա, այսքան ստեղ, այսքան վերջում ստանալ եմ 8 անգամ 8 չափին նկար։ Այսինքն ինչ ստացվեց։ Ստացվեց այն, որ այս convolution գործողությունը, հա, այս ձևի այն ձևը, որը որ օգտագործում են բանում, machine learning-ում, դա է, հա, ուղղակի վերցնում ենք երկաչափային բացատրությունը, հա, վերցնենք այս 3 անգամ 3-ը, սկսում ենք այդ նկարավորով վազել ուղղակի։ Հիմա ձեզ հարց, կոնկրետ ստեղ, այս թե ոնց այս 10 անգամ 10 նկարի վրա կիրառեցինք 3 անգամ 3-ը, հա, ու ստացանք 8 անգամ 8-ը։ Կոնկրետ ստեղ ոնց արվեց էսի, էս որտեղ որ էս խոսում ենք, էլի, այդտեղից որևէ հարց կա, ժողովուրդ, սա շատ կարևոր պահ է, պետք է բոլորը սա հասկանան։ Այսինքն ոնց մենք վերջացինք այս 3 անգամ 3-ը, 3-ով սկսենք վազել այս ամբողջ բանի շուրջ։ Լավ, հիսարամ իրականում հարց չկա։ Ինչա կատարվում, հա, այսինքն սա convolution գործողությունը այսքան են անվանում, իրականում բանում machine learning-ում այսքան են անվանում, հա, convolution գործողություն, ինչը որ մենք սա նկարագրեցինք։ Բայց մենք եկա հասկանանք, սա այդ մաթեմի այդ convolution-ի մեջ ի՞նչ կապ կա։ Մինչև այդ եկեք, լավ, մի երկու բան եք քննարկենք։ Ասենք հա սենց հարց։ Ընդհանրապես ասած նկարը, նկարի հետ։ Օրինակ ի՞նչ գործողություն կարանք անենք։ Սակայն նկար ունենք, որ այդ նկարի վրա, ասենք, եզրերը ընդգծվի։ Ով որ հստակ պատասխանը գիտի, թող չասի, չասի, ով որ չգիտի, այդ բանը մտածած հասկացավ, թող ասի։ Այսինքն նկար ունենք, ասենք, ու ուզում ենք այդ նկարը, ասենք, նես ձևափոխության ենթարկենք, որ եզրերը, հա, այդ նկարի մեջ ինչ եզրեր կա, այսինքն չգիտեմ, ասենք, ինչ որ ստեղ մնաց մարդը, հա, ենթադրենք ասենք։ Ինչ էս նկարը դնես ձեր ապես, ասենք ասեղի շուտ գույներով ես մի բան, հա, մենք ուզում ձևափոխության ենթարկեն, որ այս եզրերը մենակ մնա, հա, էս նկարում։ Ինչ եզրերը ընդգծվի, եթե ստեղ ասենք նա ցենց տուն կար, հա, էս չգիտեմ, ես ինչ կար, էս եզրերը ընդգծվի, էլի։ Իսկ այս նկարը ի՞նչ ձևափոխության ենթարկենք, որ ցենց եզրերը ընդգծվի։ Կարողա որ դարձնենք սև սպիտակ ինչ որ ձևով օգնի։ Սակենք սև սպիտակ, չգիտեմ, ինչ որ ձև, խոսում գունավոր դեպքում ավելի լավ չի դա ապրվում եզրերը, ասենք, չգիտեմ, եթե կամ միտեղ կարմիրա, միտեղ դեղինա, հա, ասենք, եզրը ի՞նչ է նշանակում, հա, եզրը նշանակում է, որ ստեղ գալիս ենք, հա, ասենք, եթե ստեղ մարդ է, հա, ասենք, սենց, ստեղ ասենք երկինք ա եղել, մեկ էստեղ եկավ, ասենք, կապուտ ա եղել, ասենք, մեկ եկանք եզրը, ոնց որ ռեսկի փոփոխվեց, հա, գույնը, ասենք, ասենք, ստեղ ռեսկի փոփոխվեց, հա, թե ինչ գույնա, թե մարդուկ ստեղ արդեն մաունի գույնի մաշկն, ասենք, կապուտից անցում եղավ, բան ուրիշ գույն։ Այսինքն ի՞նչ է եզրը ասվածը ի՞նչն է, ասենք գունային ռեսկի փոփոխությունները, այդ է եզրը հասված է, էլի։ Ասենք այդ նույն չափի մատրիցի հետ այնպես convolution անենք, որ այդ եզրերում ամենակ բան ինչ որ գրած, այն ներսում դատարկ է,
Համարյա, բայց մի քիչ ինչ-որ ցույց չգրի, թե լավ հետո convolution-ը մոռանանք, հա։ Ինչ գործողություն կարանք անենք, հա, որ այդ ճիշտ բան է ասում համարյա, բայց ավելի ճգրի դեմ ուզում։ Կարանք անենք, ասենք եթե այդ RGB-ը, ասենք որը որ մեծ թիվ է, ասենք դրանից ավելի մեծացնենք, որը փոքր է, ավելի փոքրացնենք։ Որը մեծը մեծացնենք, այդ խի կօգնի, որը որ մեծը մեծացնենք։ Դե ոնց որ այդ գույնը ավելի շատ կներառվի, իսկ որ ասենք որ այդ գույնը ոնց որ շեղում էր դեպի ուրիշ գույն։ Բայց կարող է երկու հատ գույն մեծ է, ոնց որ չգիտեմ, երկու հատ գույնի արժեքը, եթե 0-ից 255 ենք նայում, ասենք 200 քանից է, համ ասենք իրար կողք տենց գույններ է, հա, չգիտեմ, ստեղ այս արժեքն 200 քանից են, սրանք են 200 քանից էլ է, այս տարբեր գույններ են, ինչ անենք։ Նայեք ժորդ, եկեք սենց մի հատ բան, եթե ես վերցնեմ ամեն մի հատ բանից, հա, ամեն մի հատ, ասենք, սյունից, հա, ընդառանք սյունից, հա, այս մի սյունից հանեմ նախորդ սյունը, հետո այս հաջորդ սյունից հանեմ այս նախորդ սյունը, հետո այս հաջորդից հանեմ այս սյունը, ինչ կստանամ դրանով, ասենք, վերցնեմ նկար, հա, այդ նկարի մեջ ամեն մի սյունից, հա, այդ պիքսելային սյունից հանեմ նախորդ սյունը, ինչ կստանանք դրանով։ Տարբերությունը իրենց գունային ինչ որ արվում։ Որտեղ ասենք sense մի բան է, հա, ասենք էստեղ է, հա, ես եկեք լավ քիչ նկարչություն անեմ, հա։ Ինքս էլ sense կապուտա, հա, չգիտեմ, էստեղ ասենք sense կարմիրա, հա, ասել գազալական ու չարենք լավ կլիներ, բայց չկա։ Լավ sense, ասենք sense մի այդ բանը։ Ահա, հիմա էստեղ ասենք վերցնեմ այս նկարը ու ամեն սյունից հանեմ նախորդ սյունը, հա, այս սյունները այս sense են, հա, դասավորածենք այս sense-ը։ Ոնց որ շատ սյուներ կան, հա, այսենց, այսի սյուների համաներն են, հա, այսենց։ Հա, որ վերստեմ ահանեկից հանեմ հաջորդը, ասենք, նախորդը ինչ կլինի։ Ասենք ամենասկիզբը, եթե նայենք, ամենասկիզբը սաղ կապուտ է եղել, հա, թե սաղ սենց մի հատոն սենց նույն տիպի կապույտ է եղել։ Ու ես վերստեմ սենց այսը իրենց բաժանողն է, եթե վերստեմ այս սրանց հանեմ, ես ինչ կստանամ։ Գույնը կկորցնի, սևանա, հա։ Ահա, այսինքն կստանանք 0, չէ՞, այսինքն 0-ի մոտ մի բան կստանանք, այսինքն դա նույն գույնն է, հա, եթե այս բանից, հա, եթե ես վերցնեմ այս գիծն է, հա, եթե ստեղելա նույն գույնը, ստեղելա նույն գույնն է, հա, ու նույն տիպի պատկերա մոտավոր, հա, նույն տիպի գունային գաման է, եթե ես վերցնեմ այս սրանց հանեմ է, կզրոյանա, հա, ուղղակի, լավ, իսկ եթե ասենք գամ այստեղ, այսինքն գիծը ստեղ լինի, այսինքն այս պահին սենց հա, ասենք հիմա գիծս էս, հա, մեծ գծենք, հա, գիծս էս, հա, ու այստեղ եղելա սաղ կապուտ, հա, ուստեղ եղելա սաղ կարմիր։ Հիմա եթե այս աջ սյունից հանեմ ձախ սյունը, ինչ կկատարվի։ Ինչո՞ր նոր գույն։ Ինչո՞ր նոր մի բան կառաջանա, հա, ինչ-որ այնպես մեծ թվեր կառաջանա օրինակ։ Այսինքն որտեղ որ գույները իրար մոտիկ են եղել, հա, ասենք այս նկարի վրա, ասենք շատ այս նկարա, չգիտեմ ինչա, որտեղ որ գույները իրար մոտիկ են եղել, եթե ես ամեն մեկի ցանեմ իրա կողքինը, գույները կզրոյանան ու հենց եզրը սկսի բան անել, հա, հենց գունային գաման փոխվի, այդ նշանակում է, որ պետքա, որ միսյունից անեմ միսյունը, հա, պետքա ստանամ մեծ թվեր, միտեղ ստանալու եմ փոքր թվեր, միտեղ ստանալու եմ մեծ թվեր, դες մի բան ալինել, հասկանում ենք ժողովուրդ, եթե ցեն նորից հավացացենք, կամ որտեղ որ կան բան թվեր, հա, որտեղ որ կան գունային տարբերություններ, այդ դեպքում միսյունից ասենք հանել միսյունը, հա, մեզ կբերի մեծ թվերի, որտեղ որ կան, որտեղ որ նույն գույներն է, դա կբերի փոքր թվերի, այդ փոքր թվերը որ մեծ թվերը ասենք փորձենք հասկանանք, հա, որտեղ է նկարի եզրերը, որտեղ են, այսինքն էսի շատ մոտավոր, հա, ինչ որ մի բան է, որովհետև եթե այն կան եզրերը լինեն, որոնք որ ասենք չգիտեմ մարդը կարա հենց կապույտ գույնի շոր հարկած լինի ու իր ֆոնն էլ երկինք լինի, ու այդ դեպքում էս ինչ-որ նորմալ չաշխատի, հա, այս ասվածը, բայց հիմնականում ինչ-որ տենց խնդիրներ կլուծի, էլի։ Ուրեմն այս երևույթը կոչվում է նկարի գրադիենտ, հա, այս գործողությունը, որ անում ենք, այս նկարի գրադիենտ հաշվել է կոչվում։ Հիմա ու այս նկարի գրադիենտը հաշվելու տենց տարբեր եղանակներ կան, տարբեր գրադիենտներ կան, կամ կա ինչ-որ սոբոլի գրադիենտ կա եւ այլն, ինչ-որ տենց տարբեր գրադիենտներ ասվածներ կա։ Բայց հիմա մի հատ հարց, մենք կարանք այս գործողությունը, որը որ ես ասացի, որ ամեն նկարից հանվում է, ամեն նկարի միսյունից հանվում է նախորդությունը, մենք կարանք սա ներկայացնենք որպես
convolution գործողություն, ոնց որ այդ նախորդը այդ կերնելը ոնց ենք, կերնելը ոնց ենք վազում նկարի վրա։ Մենք կարանք միսյունից, ամենսյունից նախորդությունը հանել ու ներկայացնենք այդպիսի գործողություն։ Այսինքն ես ուզում եմ ինձ մի հատ օրինակ, 3 անգամ 3 չափի կերնել ասեք, հա։ Մենք ասեք, ստեղ ինչ թվեր գրեմ, որ երբ որ այդ նկարի վրա վազեմ, ինքը անի տենց գործողություն։ Հիմա մի 5 րոպեանց միջում անենք, հատ մտածեք, հա, այսինքն ես ուզում եմ հատ տենց գո 3 անգամ 3 կերնել ասեք ինձ, ասենք ստեղ ինչ թվեր գրեմ, որ նկարի վրա եթե ես վազեմ, ինքը անի այդ գործողությունը, հա, ասենք դեպոզ նոտավոր ամենիսյունից անի նախորդություն։ Իդեան էլ ժորտ։ Առաջությունը 1-եր դնենք, երկրորդը մինուս 1-եր, երրորդը 0-ներ։ Այսինքն վերցնենք սենց, հա, ինչ որ 1-1-1-0-0-0։ Դե վերցնենք սենց, հիմա ասենք, հա, ասենք եթե նկարի վրա, ասենք եսի մեր նկարն է, ասենք սենց մի բան, ասենք դրեցինք ստեղ, հա, ենթադրենք, դրեցինք ստեղ, ինչ է կատարվելու, նելա մեկ անգամ, այդ F1-1, հա, պլյուս մինուս մեկ անգամ F1-2, պլյուս արդեն 0 անգամ մյուսը, այսինքն սրանց հետ ոչ մի բան չենք անելու, խոսքով որ ես մյուսը նեղ լնելու լավ կգրեմ, 1 անգամ F1-2, պլյուս մինուս F2-1, պլյուս մինուս 1 անգամ F2-2, ու պլյուս մյուսը, այսինքն ես սրանագում արվելու, հա, դա նշանակում է, որ ոնց որ վերցնում ենք այս առաջի սյունից անում ենք, այս առաջի սրանից անում ենք F, ու սրան գումարում ենք սրանից անած F։ Իսկ ներքև իջնելուց սա չի աշխատի արդեն, չէ՞։ Այսինքն ոչ թե չի աշխատի, այլ կաշխատի ուղղակի մա չի բռնի, էլի թե վերևից ներքև անցումները չի բռնի, պետք է ինչ-որ սիմետրիկ բան լինի, որ կենտրոնում մի թիվ լինի։ Այսինքն կոնկրետ սյուներություն հանելը, հա, որ իրականում այդ սյուներություն հանելը, կոնկրետ եթե ուզում ենք սաղ ճշգրիտ այդ սյուները հանենք, սա կարելի է սաղ զրոներ դնել ուղղակի։ Բայց երբ որ եթե այսի մենակ բանն է, հա, այսինքն սյունիցյունը անցումն է բռնցնելու, հա, գրագետ գրադի այս սյունիցյունը անցումն է բռնցնելու տարբերությունները, բայց նաև պետքա որ ասենք տողից տող անցումներ էլի բռնցնենք։ Դրա համար ասենք ինչ-որ տես կերպներ կան, հա, որ ասենք 4 սիմետրիկ են ու ասենք մեջտեղում ոնց որ թե ասենք թե չեմ սխալվում, ասենք մի բան էլի, ասենք մենք այդ ուղղով ասենք գրենք, հա, իրար հետ ասենք կարանք սարքենք 1-1-1, ասենք սենց բաներ կարանք դնենք, ստեղ վերցնենք -9 դնենք, օրինակ։ Հնակ սենց ինչ-որ կերլներով կարելի է անցնել կամ ինչ-որ ուրիշ բան մտածել, էլի։ Համարը չպիտի 0 լինի, նեքստա չպիտի -8 դնենք։ -9-ն է գրած։ Չէ, որ բան անի։ -8, հա, -8։ 0-տա որ նույնն է։ Հա, -8։ Լավ, այսինքն տարբեր կերլներով կարելի է դա անել, էլի, այսինքն այսքան սրան նպատակը որն էր, հա, որ դա այդ հասկանայինք, որ այդ կերնել ասվածը կարա նկարից, այսքան ես մենակ ասենք մի 3 հատ թվով, հա, այդ մենակ ասենք մի քան թվով, 9 հատ թվով, կարանք նկարից մենք օգտակար ինֆորմացիա հանենք, էլի, մենակ եզրերը հասկանանք ինչ էր, ու տենց էլի շատ տարբեր բան էր, հա, որ այդ image processing-ի մեջ, հա, հենց մինչև այդ առանց deep learning բան, ուղղակի այդ image processing-ի մեջ, այդ ամեն ինչը կարակ բան անեք, հա, այդ ամեն ինչը կարակ այնտեղ ոնց որ կարթակ տեսնեք, որ լիքը տենց տարբեր կերններ կամ այնտեղ սոբոլի կերնել, ես ինչի կերնել եւ այլն, որ ամենը ինչ որ գործ է անում, էլի։ Այսինքն ինչա նպատակը մեր լինելու, էլի, մեր նպատակը լինելու է լավ կերներ սովորելը։ Այսինքն մենք այդ deep learning-ի միջոցով, հա, այդ gradient descent optimization-ը ենք անելու, բան ենք անել, նպատակը լինելու է այն, որ մենք լավ կերնել սովորենք, էլի, հասկանանք, ասենք որ կերնել օգտագործենք նկարի վրա, հա, որոնցով ինչ-որ մի հատ լավ բան ստանանք։ Այսինքն ինչ ենք անելու մենք, հա, մենք անելու ենք հետեւյալը։ Այդ մենք ասենք նկարի վրա, օրինակ վերցնելու ենք ինչ-որ sense պատահական random կերնել ենք վերցնելու, այսինքն վերցնելու ենք այդ W-ներ, հա, W11, W12 եւ այլն W33, ասենք ենթարկենք sense-ը կերնել ենք վերցնելու, հա, ու ասենք sense կերնել, որ վերցնենք, ինչա կատարվելու, մենք փորձելու ենք այդ gradient descent-ի միջոցով նենց W-ներ ընտրենք, որ ասենք մեր ինչ-որ մի բան լավ լինի, հա, լոսը ցածրել է կամ ինչ-որ լինել, այսինքն նպատակը այն է լինելու գտնել բան կերնելներ, հա, գտնել լավ կերնելներ, որոնք որ մեր այսինչ task-ի համար ինչ-որ լավ մտավորություններ կտան կամ ինչ-որ կտան։ Ասենք եթե մենք առաջ ինչ էինք ուզում գտնենք, ուզում ենք ասենք նկարը տալիս ենք այս layer-ների, հա,
մենք ուզում ենք գտնենք լավ layer-ներ, հա, այդտեղ լավ layer-ներ, այդ լավ W-ներ, հա։ Հիմա այս հնաստեղը, հա, սրանց փոխանցել են այս kernel-ները։ Նպատակը նա նա գտնել ենք ինչ-որ լավ kernel-ներ, որ լավ բաներ ստացվի։ Նպատակը դա է լինել։ Մենք տեսանք, որ մի հատ kernel-ով, հա, մի 3 հատ թվով մենակ, կարանք նենց անենք, որ նկարից իրա yield-ը դուրս գա ունենք։ Որը կարա շատ կարևոր է, նե, ասենք ենթարեմ շուն ու կատու կլասիֆիկացիայի մեջ, հա, մեկը տարբեր yield-ը ունեն։ Օրինակ, այսինքն, մի հատ kernel հասկացողությամբ կարող ենք լավ ինֆորմացիա փոխենք, ու մենք ասենք deep learning-ով էլ, հա, կարող ենք մատ նենց kernel-ն աճարում, որ սկի մեր մտքով չի լանսվում եւ այլն, էլ, ասենք նենց double-ն աճարում, որ կարողանում է ինքը տարբերել, ասենք կատվի քիթը շանկից, օրինակ։ Այսինքն մեր նպատակը լինելու է լավ բաներ գտնելը, լավ kernel գտնելը, այսինքն մենք սկզբում եկել ենք random W-ներ, ու սկսել ենք քիչ-քիչ այդ W-ները նենց փոփոխել, որպեսզի լավ kernel-ներ ստանանք, նպատակը դա է լինելու։ Հիմա վերադառնանք նախորդ հարցին։ Դեռ կարամ հարցնել։ Ահա։ Իստե մենք learn ենք kernel-ով փոխարինում, թե ամեն layer-ը մի հատ layer-ը։ Էթիկ խոսանք, հա, էթի ինչո՞վ պայմանավորվում հարցը, թե որ ինչն ենք մենք անվանում kernel, բայց այս kernel-ը ներողին է փոխարինելու, այլ այդպես է լինելու։ Այսինքն մենք մի նկարի վրա տարբեր kernel-ներ ենք օգտագործելու, բայց շատ լիքը kernel-ներ ենք օգտագործելու մի հատ նկարի վրա։ Եկեք հեսա այդ մանրամասները բանկանենք, այլ որ մենք չոր տենց պատմությունը նման մի բան ենք խոսում, այլ այդպես օթի մեջ ենք հենց որ խոսում։ Այսինքն հասկանում ենք, որ այս neuron-ի ցանցի layer-ները փոխանցում ենք այս բաներով, որոնց weight-երը շատ քիչ են, հա, օրինակ այստեղ 9 հատ weight կա, հա, 9 հատ W կա, իսկ այստեղի մի հատիկ neuron-ը, այսպես մի հատ կերպարի մեջ 9 հատ W-ն է, իսկ այստեղի մի հատիկ neuron-ը, այնքան W-ն ինչքան այս նկարը ունի pixel։ Հա, իսկ այդ 200 անգամ 200 անգամ 3-ը, էլի։ Մենք այստեղ 9-ն է, այստեղ ես ինչքան է, էլի։ Այսինքն կարող ենք մենք կերպնելով փոխարինենք neuron-ը, օրինակ։ Հիմա ասում եմ վերադառնանք մեր նախորդ հարցին։ Թե ինչ կապ ունի այն բանձրը, որ մենք գրել ենք, հա, այսքան ասենք ինչ-որ բանձր ենք գրել, որ այդ quad կմար WST, ոստեղ ինչ-որ F, X minus S, Y minus T, հա, ասենք ինչ-որ բանձր ենք գրել, ոստեղ այս T-ի գումարն է։ Հիմա ուզում եմ հասկանանք, թե այս ինչ կապ ունի նրա հետ։ Նույն բանը չի։ Նույն բանը չի, իրական, բայց լավ եկեք նաթ բան հասկանանք, էլի։ Հիմա օրինակ սենս բան, այնտեղ ասենք, չէ, ասենք այս նկարը վերցնենք, այս 3 հատը, այսի դնենք վրան, հա։ Այս դնենք վրա, հետո տեղաշարժենք, հետո սենս տեղաշարժենք եւ այլն։ Հիմա մի հատ սենս հարց, եթե ես ուղակի թողեի ես 3 անգամ 3 կերնելը, ու իրա վրա դնեի ամբողջ նկարը, տեղերը փոխեք։ Հետո նկարը, ասենք, հետո նկարը մի հատիկով ցախ տեղաշարժվի, հետո մի հատ ցախ տեղաշարժվի նկարը։ Տարբերություն կա այդտեղ, թե չէ։ Այսինքն, ես կերտես հիմա մենք ասենք բացացեցինք, չէ՞, վերցրեցինք նկարը, ու սկսեցինք կերնելով բնեմ վազել։ Հիմա ասում ենք, կերնելը թողենք ու նկարով բնեմ վազենք։ Տարբերություն կա այդտեղ, թե չէ։ Ու բանը պետք է լինի։ Նույնը պետք է։ Երևի թե հենց նույն բանն է ճիշտ։ Ну, հա, նույն նույն բանն է։ Տարբերություն չպետք է լինի։ Դա բայց քան ոչ տարբերություն չկա, չէ՞, որ եթե ես վերցնեմ այս նկարը, ասենք եսի 3 անգամ 3 հետ կերնելն է, հա, ու նկարը դնում եմ սենց, հիմա ուղղակի նկարը ցած ուղությամբ եմ շարժում, հա, նկարը մի հատ է կեսկում տա։ Քան նկարը որ մի հատ է կեսկում տա, այդ նույնն է, որ ես էսի, հա, մի հատի կաչ տամ ուղղակի։ Մեկը որ բազան պատկին է, նույն բանն է, էլի ստանալ, դրա մեկը ընդհանուր մասն է բազան պատկում իրար։ Լավ։ Այսինքն կերնելը նկարի վրա վազել, թե բանը, թե հակառակը նկարը կերնելով վազել, նույն բանն է։ Այսինքն սա քիչ-քիչ մոդելում ենք արդեն convolution-ի այդ բանձևորեն convolution-ի գաղափարին։ Այսինքն W-ն փաթաթել F-ի վրա, ասում ենք նույնն է, ինչ որ F-ը փաթաթել W-ի վրա։ Հիմա ստեղ ասում ենք կերնելով վազել բանի վրա, մեր նկարի վրա նույնն է, ինչ որ հակառակը, հա, նկարով վազել այդ կերնելի վրա։ Հիմա կարելի է տեսնել, ժողովուրդ, որ եթե ստեղ երկուսն էլ պլյուս դնեմ, ստացվում է ճշգրիտ նույն բանը, հա, բանաձևորեն որ զուտ գրեք, հա, այսա ու այդ իմ ասացը, հա, որ ամեն մեկը բազմացում ենք իր տակինի եղածի հետ, ստացվում է ճշգրիտ նույն բանը, բայց երբ որ դնենք պլյուս,
Այսինքն մինուսի դեպքում ճշգրիտ նույն բանը չի ստացվում։ Այդ նրանից չի, որ այդ բանը ձևորինի դեպքում ոնց որ վրցնում ենք W-ն հետո ենք բանում, իսկ այստեղ մի անգամ ենք վրցնում։ Այսքան այս տարի տարբերություն հետևյալն է, որ իմ բացածած այդ եկաչափորեն, որ սենց վերջտոն վազում ենք բան, այդեղ մենք W-ն չենք վրցնում, հա։ Այսինքն այս W-ն պետք է վրցնես, այս W-ի հետ WS-ը պետք է վերցնես իր կենտրոնի նկատմամբ, հա, այստեղ այս նկատմամբ պետք է սիմետրիկ անել։ Նոր եթե ես վերցնեմ այս WS-ը, այսինքն W11, W12, W13, հա, այսինքն W933։ Եթե վերցնեմ այս կենտրոնի նկատմամբ սիմետրիկը սարքեմ, այսինքն վերցնենք W33, այսինքն W11, հա, այսինքն սարքենք այս կերպը, նոր վերցնենք վազենք, կստանանք ճշգրիտ այս բանաձևը, հա, մինուսներով։ Այսինքն եթե վերցնենք այս W-ն վերցնենք, հա, այսինքն WS-ից գնանք W-S-T գործողությունը անենք, նոր վերցնենք վազենք, կստանանք ճշգրիտ նույն բանաձևը։ Բայց մենք չենք անում դա, հա, մենք ասում ենք, ես այդ իմ նկարագրածում այդ գործողությունը ես չեի անում։ Հիմա ձեզ ուզում եմ հարց տամ, իմաստ կա այդ convolution, այս deep learning-ի տեսանկյունից, հա, իմաստ կա այդ convolution-ը ֆորցնել, հա, այդ convolution-ը W-ի հետ ինչ-որ կերնելի հետ ինչ-որ ֆորցնենք, հա, այդ W-ն այդ տեղերը փոխենք նոր բազում հատկինք։ Իմաստ կա դրա մեջ, թե՞ չէ։ Չկա, որտեղ զուտտեղ ինչ-որ թվեր են random գրած, որ մեր ցանցը զուտտի որոշի է, ինչ տարբերություն թվի համարը 3-4-ա թե 1-1-ա։ Կարևորը զուտտի թիվն է, ու միշտ այդ թիվն է բազմապատկվելու, էլի։ Ահա, այսինքն եկեք մենք բան գրենք, հա, այսի շատ կարևոր պահը, որ հասկանանք։ F3 1 F3 2 F3 3 Հիմա F բազան պատկել այս սրա հետ, ասենք այդտեղ W11 1 W12 W22 W23 W31 W32 W33 W33 Հա, այս սրա հետ տներ իրար վրա բազան պատկելով կստանանք սենց մի հատ գումար, հա, գումար W, ասենք EG ու FEG, հա, սենց ինչ-որ մի հատ գումար կստանանք, ամեն մի EG-երորդը EG-ի հետ բազան պատկի։ Ու վերցնենք կամ այս վերցնենք, հա, վերցնենք W33, W32, հա, այստեղ W31, W23, W32, որ սխալ գրեմ ասեք, էլ 21, մենք կենտրոնի նկատմամբ սիմետրիկ եմ անում, էլի, W13, W12, W11, ահա, սենց մի բան վերցնենք, ու սասր այդ բազան պատկենք, հա, ուղակի, կստեղը ինդեքսով չմտածենք էլ ոնց ալինելու, ուղակի գրենք, այսքան W32 F11, +W32 F12, +W31 ամեն մեկը, հա, ամեն մեկը բազան պատկում է ուղակի սենց։ Սա չոր գումար ենք ստանալու, հա, W31 F13 և այլն։ Այսինքն մենք ինչ ենք ստանալու, հա, մենք ստանալու ենք երկու դեպքում էլ, մենք ստանում ենք ինչ-որ այդ F-երի, հա, այս F11-ից մինչև F33-ի գծային կոմբինացիա։ Այսինքն ամեն մի հատ F մի հատ թվով բազան պատկում ու գումարվում է իրար։ Հա, մեկը ի՞նչ կզբան է, հա, մենք երբ որ deep learning-ի տեսանկյունից սկսում ենք այս ամեն ինչը նայել, մեր մոտ այս թվերը random են լինում, հա, մենք random initialize ենք անում այս թվերը ու սկսում ենք դզել, հա, հիմա ի՞նչ կապ ունի, ես դա այստեղ random ամեն մեկը W11 F11 կգրեմ, հա, թե կգրեմ W33 F11, մենք ասում ենք իսկ ո՞ն է random initialize անում, հա, ու բոլորը գնում են իրենց ուզած տեղը, այսինքն բարթացնելու իմաստ չկա, իմաստ չկա մատ ֆորցնել նոր բազան պատկելու, հա, դա իմաստը չկա ապակ, որտեղ ամեն մի հատ պիքսել, այս նպատակն է, որ ամեն մի հատ այս պիքսելի վրա մի հատ թվով բազան պատկեք ու գումարեք իրար, այդա չէ, սա թվերով բազան պատկել, ես մշակելն է իմաստը, ու երբ որ թվերով բազվող են, կապ չունի, հա, ասենք ամենասկզբում ինչ որ անդամ թվով ես բազան պատկում, հա, սրա անդամ արժեքով ես բազան պատկում, թե սրա անդամ արժեքով ես բազան պատկում, ոչ մի տարբերություն։ Այսինքն ի՞նչ է ստացվում, ստացվում է, որ այդ convolution գործողությունը, որը որ կա բանի, այդ deep learning-ական, հա, ինքը բանաձևորեն չի բռնում իսկական convolution-ի հետ, այդ մաթեմատիկական convolution-ի հետ, հա, բայց իմաստը լրիվ նույն բանն է, ոչ մի տարբերություն, որտեղ իսկ սկզբանը մենք random-ի միջով լայվ ենք անում,
ու սկսում գնում ենք առաջ, էլի։ Հարցեր էս կտորի ժողովրդ, ինքը կարևոր մասը են արժի հլավ հասկանալ։ Ուրեմն էս բանաձևի ժողովրդ, այսքան էդ որ fx, z, m-x, հա, մեր մոտ կոչվում է կորելացիա, to convolution, հա, fj-ի, իսկ թե պլյուս x-ովը, գրականության մեջ կհանդիպեք սան անվանում են cross correlation, էլի, cross correlation, fj-ի մեջ, իսկ թե պլյուսին անվանում են cross correlation, իսկ մինուսին անվանում են convolution, իսկ թե պլյուսին, ստեղ կոնկրետ մի մոտ կապ չունի, հա, պլյուսով են կամ թե մինուսով են կանում, մեկ արդյունքը նույն բանն է, որտեղ սկզբանը random-ը, նահանգը գնում է իր ուզած տեղը, վերջում արդյունքում նույն բանն ենք ստանում, էլի, բայց գրականության մեջ տենց չէ, դրանք տենց նույն բանն են, էլի, այսքան պլյուսով ու մինուսով, այսպես մաթեմատիկան ունի այս տարբեր հասկացողությունները, մեկը կոչվում է cross correlation, մեկը կոչվում է բան, convolution. Դե երկու բանով, երկու dimension-ով անենք նույնն է ստացվում, այսինքն մի dimension-ի վրա է դա։ Ո՞նց ան նույնը ստացվում։ Այն դա երկու հատ ինտեգրալացիա ստվեցի, ընդ որ պլյուսով գրենք նույնը ստացվում։ Ահա, չի հասկացա, ակիք մտնենք ինչ ասում։ Այդ հետ գնացեք։ Այդա։ Ահա։ Այսի որ երկու ինտեգրալով է, ինտուիցիան ինչ մա որ այսի պլյուսով էլ աշխատել, բայց մի ինտեգրալի դեպքում չի աշխատելու, բայց երկուսի դեպքում աշխատում։ Չէ, չէ, այսի որ փոխես պլյուս, ինքը էլի փոխվում է։ Իհարկե ինքը փոխվում է, պլյուսը ու մինուսը նույն արդյունքը չի տալիս, դի կարաս ուղղակի գրես համոզը։ Դա հաստատ։ Գրեմ համոզը։ Ահա, գրի համոզը, բայց որ նույն բանը չի։ Լավ։ Մի խոսքով էսել է երկու չափանի convolution-ն է, հա, որով որ հասկացանք, թե մի քիչ ինչ-որ սխալներ կա, դա կուղեմ նոր կցեմ դեր մոտ։ Հիմա, այսինքն արդյունքում, հա, երբ որ ասենք sense բան նկար ունենք, որեն էս բանն ենք, հա, կերլին ենք դնում, հա, ուղղակի բազը պատում ենք ինչ ենք ստանում։ Իսկ էս 4-ը minus 1-ով բազան պատկելու, 1-ը 1-ով, էս 1-ը 2-ով, հա, ինչ անելը, minus 4 plus 1 plus 2 արդյունքում ստացվելու է minus 1. Հետո էս կեր էս բանը կերվել է մի հատիկ բանա գնալու, հա, մի հատիկ աչա գնալու, հա, այդ աչին ենք բազան պատկելու։ Ու այսինքն էս 5 անգամ 5 նկարից, երբ որ բազը պատկում ենք, էս 5 անգամ 5 նկարը, երբ որ convolution ենք անում 3 անգամ 3-ի հետ, ասում 3 անգամ 3-ը, հա, ստացվել է, որտեղ էս 3 անգամ 3-ը մենք 2 անգամ կարանք աշտանենք, ու 2 անգամ է կարանք ներքևի չասնենք։ Հիմա ասենք, եթե RGB են մեր նկարները ժողովուրդ, այսինքն եթե 3 channel ունեն մեր նկարները, իսկ այս ժամանակ մենք խոսում ենք մի channel-ի նկարների մասին։ Մասը սպիտակի մասն ենք խոսում։ Հիմա ըստ ձեզ RGB ժամանակ ո՞նց է ավելու այդ ամեն ինչը։ Դե նույնը, պրոստը ծեր մեր ֆունկցիան բանը անելու, հեռաչափը լինելու այդ նկարը էլի կոպիտ ասած ամեն մի չափը ինչ որ մի գույն RGB-ը համապատասխանելու ծեր իր համար 3 հատ կերնել անելու, մեկը R-ի վրա աշխատելու, մեկը G, մեկը B։ Ու վերջում 3 հատ տարբեր output ենք հա ստանալու, 3 հատ նոր նկար ենք ստանալու, 3 հատ նոր matrix, էլի։ Հա, հա, էլի։ Հա։ Ահա։ Իսկ դասը RGB նկար ինչ որ։ Ահա, լավ։ Դոմեստիան նտարածած սխալներից է ժողովուրդ, որ մարդիկ այդ RGB այդ նկարի վրա convolution-ը ասում են, որ ստացվելու այլի RGB բան, հա, այլի RGB նկար, որը տենց չի։ Խնդրեք, օրինակ այս 6 անգամ 6 անգամ 3-ի վրա, անում ենք 3 անգամ 3 անգամ 3, հա, ասենք սենց ենք անում, հա, այս 6 անգամ 6 անգամ 3-ի վրա անում ենք 3 հատ 3 անգամ 3 չափի convolution, ու արդյունքում ստացվում է 4 անգամ 4, ոնց է ստացվում 4 անգամ 4, այսինքն, ոսոր ես ամեն մի հատ կերնելը, հա, պատկերացեք, այսինքն վերցնենք ամեն channel-ի համար։ Մի հատ կերնել ենք պահում։ Հետո կերնելը արդյունքները ինչ որ ստացվեց, սա գումարում ենք իրար։ Իսկ այդ պահը ավելի լավ հասկանանք։ Այսինքն իմաստը այն է, որ ասենք մենք ունենք 6 անգամ 6 նկար, 3 dimension-ով նախ համ dimension-ը իրա փոքրացնենք, ասենք որ էլ 3 չլինի, համ էլ այդ 6 անգամ 6-ը գնալով միշտ փոքրանա։ Այն չոր այդ կարգի։ Հա, ինչ որ տենց մի բանի, հա, բայց ոնց որ կարող է պետք նա 6 անգամ 6-ը չփոքրացնել, էլի։ Դա կտենանք։ Լավ, եկեք նայենք։ Այսինքն ես եթե ստեղ ես անում ենք բան, ես ուզում եմ այս 3 չափանի նկարի վրա անեմ convolution, հա, ինչ եմ անում։ Վերջ 3 հատ կերնել եմ պահում, առաջին դնում եմ այս առաջին նկարի վրա, հա։ Երկրորդը, վերջում դնում եմ երկրորդ կերնել դնում եմ այս մյուս նկարի վրա, հա։ Ու երրորդ կերնել դնում եմ ստեղ։ Ամեն մեկից ստացվում է մի հատիկ թիվ, հա։ Ամեն մեկից մի հատիկ թիվ է ստացվում։
ասենք ստերի ստացվել է ինչ-որ C1, C2, C3, ու վերջում ստացված պիքսելում ես գրում եմ C1, C2, C1, plus C2, plus C3 արժեքը։ Այսինքն, ոնց որ այն վաղ ոնց որ սենց ենք անում, հա, այս քառակուսին, այս երկու չափան այդ քառակուսին դնում ենք քառակուսի վրա, ինչ կա, չկա, ինչ ինչի վրա նստեց բազան, պատկում ենք իրար գումարում ենք, ստեղ ոնց որ այդ խոհանարդը դնում ենք խոհանարդի վրա, հա, այդ կերնը պատկերտե կայս է, էլի, խոհանարդը դնում ենք խոհանարդի վրա, թե ու որ կուբիկը որի վրա որ նստեց, տես բազան պատկում դնում ենք առաջ, որը որի վրա նստեց։ Ու բոլորը համաժեքա սրան, հա, ամեն մեկի մեջ կապել ենք, փահում ու արդյունքները գումարում ենք իրար։ Հիմա մի հատ ձեզ հարց։ Արդյոք ավելի լավ չի, ոչ թե ավելի լավ չի, որ C1 + C2 + C3 անենք, այլ անենք սենց։ Մենք թազա W-ներ պահենք, անենք սենց մի բան, W1 C1 + W2 C2 + W3 C3։ Այսինքն ես առաջարկում եմ, եկեք ամեն մի կիա, թող ինքը հասկանա, էլի, թե ինչ գումար պետք է այդտեղ դնի, խի, ասենք սաղ նույն weight-ով գումարում իրար։ Եղա պետք է անի 2-ը C1, 1/2 C2, ասենք 10-ը C3, կարող է տենց լավ գումարել։ Բայց ոնց որ իմաստ չի ունենում, չա, որովհետև հիմա այն դառնալի թվերը կմեծացնենք օրինակ։ Ինչը կմեծացնենք նորից։ Այդ որ 3 հատ կերներ ունենք, դրա միջի թվերը ուղղակի մեծ կներ ավելը։ Այս կանքը։ Ահա։ Այսինքն ինչ ասա կատարվում, հա, եթե այս C1-ը ո՞նց է ստացվել, հա, C1-ը value-ը ստացվել է ինչ-որ C1-ը ո՞նց է ստացվել, այդ C1-ը ստացվել է W1, ասենք, ինչ-որ W1, այդ առաջին նկարը, ասենք, այդի ընդհանուր գրեդներ, հա, W1 R1 + W2 R2, հա, + ասենք ինչ-որ W9 R9, առաջին նկարը սենց է ստացվել, երկրորդը ստացվել է սենց, W1 շտիղ, ասենք G1 plus W2 շտիղ G2 plus ասենք W9 շտիղ G9։ Ու երրորդ նկարն է, երրորդ բանն է ստացվել ասենց, հա, W1 2 շտիղ G1 plus W9 2 շտիղ G2, հա, հա, GB, B, B1 մինչև B9։ Ահա, այսքան սենց է ստացվել, այս C1, C2, C3-ը։ Հիմա ինչքանով իմաստ ունի, ես վերցնեմ ամեն մեկն, ապա ցենս ալֆա 1 C1 + ալֆա 2 C2 + ալֆա 3 C3 անեմ։ Թե ես ցենս անեմ, սա ինչ է նշանակում։ Այս ալֆա 1-ը գնալով մտնի այստեղ, հա, ալֆա 1, ալֆա 1, ալֆա 1։ Այսինքն գալով այստեղ ալֆա 2, ալֆա 2, ալֆա 2, հա, ցենս գնա։ Ու ալֆա 3-ը գալով այստեղ ալֆա 3-ը մտնի, այսինքն ես ասեն IS-ը դառնալով մեր weight-ը, հա։ Ոչ մի տարբերություն չկա, հա, մեկ ասենք W-ն-ը սկսման է random են, հա, ոչ մի տարբերություն չկա։ Այսինքն ինքը արդեն տակից ինքը պետք է հասկանա, հա, թե այդ որ W, որ channel-ը ինչ weight-ով ինքը վերցնի։ Դրա համար մենք վերցնում ենք ամեն կերնելի վրա այդ գործողություն ենք անում, հա, վերջում ինչ կա, չկա, սա գումարում ենք իրեն։ Այսինքն այս դեպքում գումարել, թե weight-ով բազան պատկել, դա լրիվ նույն բանն է, ոչ մի տարբերություն։ Հարց կա այս կտորը ջորդ։ Իսկ եթե ինչ-որ ֆունկցիա կանչենք, ասենք ալֆա 1 C1։ Դե, այդ ֆունկցիան, այդ ֆունկցիան մենք անելու ենք, հա, այդ activation ֆունկցիա բանը ցախը ենք կանչելու ենք, հա, այս հետ խոսենք դրանից։ Լավ։ Այսինքն, եկեք եթե ֆիքսենք, հա, որ RGB, RGB image-ների վրա այդ convolution գործողությունը անելու, սա մենք մի հատիկ նկար, հա, մի հատիկ channel ենք փաստաբան։ Լավ։ Հիմա մի հատ sense plan, հա, sense ինչ-որ տարօրինակ հարց կա, որ տարբեր ինտերվյուներին ինքը հանդիպում է, միշտ էս այդքան է sense հաստակ չէ սրա այս հարցի պատասխանը, բայց ուսումնա դրա մասին խոսենք, հա, որտեղ կարող է դες ինչ-որտեղ հանդիպի։ Ասում ես convolution կերնելը ընդհանուր առմամբ, հա, այսինքն էս կերնելը, որտեղ էս 3 անգամ երևանակ ստեղեցի կար, հա, այդ կերնելը ամենաընդհանուր դեպքում քանի dimension են ունենում։ Եթե որ մենք բան RGB նկարների հետ ենք աշխատում, ենթադրենք, հա, ենք այդ RGB նկարների հետ աշխատելով ցես կերոները քանի է dimension-ն ունենում։ Դա մինչև 1-ից, ասենք, մինչև նկարի չափը գնա։ Նկարի չափը որնա։ Իսկեն, ասենք, մեր նկարը, որ input ենք տալի, ենթադրենք սա նույն input-ն է, նույն չափանի է նկարը։ Ինչ նկարների չափը 6 անգամ 6 անգամ 3-ը, կարողությունը 1-1-ից մինչև 6-6 գնա։ Այ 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 դայմենշն ասվածը բանան ենք, հա, չխառնենք այդ
բանի հետ, հա, եթե մենք ասում ենք, ասենք map-ից հասկացողությունը ունի երկու հատ dimension։ Ոչ, ասենք ինչ չի, ասենք 10 անգամ 10 չափի matrix-ը մեկ այնքան ունի երկու հատ dimension, հա։ Ասենք իր boy լենություն, հա, այդ երկու տողերի քանակ ու բանությունների քանակ։ Իսկ map-ից հասկացողությունը ունի երկու հատ dimension սովորակ։ Իսկ vector-ը ունի մի dimension։ Dimension of theta։ Այսինքն ստեղալ 3 dimension, հա։ Կոնկրետ այս բանի դեպքում, հա, կոնկրետ այդ էս կերնելը, հա, այս դերինը որ կա, ունի 3 հատ dimension ինքը։ Հիմա հարցը էս է, որ ընդհանուր դեպքում այս կերնելը քանի հատ dimension կարա ունենա այդ հարցը։ Ինքան ինչքան հիմնական նկարն է։ Ինքան ինչքան հիմնական նկարն է։ Հիմա նկարը ասում եմ RGB նկար է, ինչ որ ենթադրենք, RGB նկար է, հա։ Ասենք RGB կամ թակուս ենթադրենք շատ է, հա, ասենք 10 անգամ 10 անգամ 100 չափի մի բան է եկել։ Ինչ չափի ինչ որ tensor-ը եկել, ուզում ենք դրա վրա convolution անենք։ Իսկ եթե մի հատ էլ dimension ավելացնենք, օրինակ մկության հետ կապված, չգիտեմ։ Կամ ինչ որ մի ուրիշ։ Հա, ինչ որ, ինչ որ, ինչ որ մի բան կա։ Հա։ Իմա նայեք, ուրեմն էսի շատ բանա հակասական հարց է, ուղղակի որ մի լիքը տեղեր հանդիպումա դրա համար ասել գրած։ Ուրեմն սա պատասխանը 4-ն է։ Dimension-ները, այսինքն կերոները ունեն 4 հատ dimension ամենաընդհանուր դեպքում։ Ուրեմն ինչ է նշանակում 4 հատ dimension։ Եկեք դի հասկանանք, այսինքն ասում ենք առաջին dimension-ը S է, հա, երկրորդ dimension-ը S է, երրորդ dimension-ը քանի հատ կերնենք կիրառում, հա, այս այդ որ քանի հատ քառակուսի ենք կիրառում, հա, երկրորդ dimension-ը այդ է, հա, ասենք այնտեղ 3 անգամ 3 է, ասենք էր, հա։ Մենք էսի ասենք 3 հատ dimension եղավ։ Ու մյուս dimension-ը հետ, թե քանի հատ է, sense dimension-ի բան կիրառում։ Այսինքն այդ նկարի վրա քանի հատ է այդ convolution-ը անում։ Այսինքն եթե այդ բանը եկավ, հա, ասենք այդ 6 անգամ 6 անգամ 3-ը եկել էր, հա, հավարա մի հատ 3 անգամ 3 անգամ 3 հարեցիք, ստացակ 4 անգամ 4 չափի, թե 10 հատ 3 անգամ 3 անգամ 3 անեք, կստանաք 10 հատ 4 անգամ 4, էլի։ Այսինքն այդ layer-ների քանակի մասն է խոսքը։ Հա, հա, ոչ թե layer-ները, այլ neuron-ների քանակի, ոնց որ այդ արդեն գտան գալիս ենք, էլի։ Այսինքն, բաբշե, տենց է, այսինքն 4 տեղեր կա սրան են կերնել ասում, ինչ որ տեղեր կա, այդ 4 չափանին են կերնել ասում, հա։ Այսինքն, ընդհանրապես պետք է կերնել dimension ասվածը, որ ասում են, ինքը ոնց որ 4 հատ է, հա, այդ չափերը, հա, այդ height width-ը, հա, սկզբում height width-ը, հետո գալիս է depth-ը, խորությունը ինչքան է, ու մեկ էլ այդ դրանից քանի հատ է կիրառում։ Իսկ ինչքան է, ինչքան է նպատակահարմար, օրինակ, խին մի նկարի վրա շատ կիրառում, հա, ասենք կերնելն է, որտեղ կարող է մի կերնել, օրինակ, այտենց եթե տրամանություն նայեմ, հա, նայեք, կարող է մի կերնել, օրինակ, պատասխանատու լինի, չոր եզեր գտնելու համար, մյուս կերնելը ուրիշ բանի համար պատասխանատու լինի, այսինքն մի կերնելը կարող է պատասխանատու լինի հորիզոնական բաներ գտնելու համար, հա, եզեր, մյուսը ուղղայդ բաներ, եզեր, ասենք լիքը ուրիշ բան է, հա, մյուսը կարող է ինչ-որ լուսավորություն գտնելու համար պատասխանատու լինի եւ այլն։ Այսինքն այդ մի նկարի վրա այսպես քանի հատ է կիրառում, հա։ Դա է, այսինքն convolution կերնելը ընդհանուր առմամբ այդ պատասխանը դրա 4 է ընդունված, հա, ասել, բայց ուղղակի եթե ինչ-որ մեկը ձեզ այսպես հարց է տալիս, դուք մի ասեք, այսպես 4 ու վեր, փորձեք բացած եկել, եթե 3 կամ 4 նայած ինչ եք, էլի, ինչ նկատի ունեք, բան։ Զուտ դի պայմանավորվածության հարց է, էլի, դեռ ուղղակի բան չփա, ինչ որ մարդիկ կան, հա, սիրում են այդ տիպի հարցեր տալ։ Հիմա մեկ անգամ մեկ չափի convolution-ը ի՞նչ է անում, ժորտ։ Ինչ որ մի բան անում, բաբշե։ Դի մեր հասարակ բանը, չի՞։ Նեյրոնը, չի՞։ Ասենք սև պիտակ նկարի վրա, ժորտ, ասենք սև պիտակ նկար ունենք, ու բրեն մեկ անգամ մեկ convolution ենք անում։ Ինքը ի՞նչ է անում։ Հա չի բան անում, սա պրոստ էլեմենտները իրար է գումարում ինչ որ գործակիցներով։ Հա որ։ Չէ, ուղղակի կարա ուժը, էլի, ամեն մի թիվը տենց բազմ։ Մենք սկզբից ռիմաչը լսեցի նորից։ Ոնց որ ուժեղացնում է ավելի, ամեն մի պիքսելի այդ մեջի դրած թիվը զուտ ինչ որ թվով բազմապատկում է։ Այո, չէ, թվով բազմապատկում է, թե ուժեղացնենք, թե թույլացնի, դրա նշանից մեծությունից է կախված, բայց կարևոր այն է, որ այդ մի հատիկ բանը, հա, այդ մեկ անգամ մեկ convolution-ը ինչ է անում։ Զուտ այդ պիքսելի վրա ինչ թիվ գրած է, դա ինչ որ թվով բազմապատկում է, հա, ուղղակի։ Այսինքն եթե այստեղ ունենք sense մի բան, հա, ասենք սենց մի բան ունենք, իրավ այս մեկ անգամ մեկ չափի convolution-ն է դնում, իսկ մի հատիկ թիվ ասել գրած, այսինքն դա W-ը գրած։
ինչ անում, ամա WF1 1-ը թողեց էդի։ Հետո մյուս տեղը ամա WF1 2, հետո եւ այլն։ Հա, սա թողում է նույն տեղը։ Բայց ես չգա մեր սովորական այդ weight, ոնց որ weight class-ը պատկեր վերջում, այսինքն այդ սովորական neuron-ի ֆունկցիան չի կատարում, Միքայել։ Հա, որ neuron-ը ինչ որ weight-ով բացում գումարում է իրար, ինչ որ գումարել անում, թե ոչ մի գումար չկար։ Հա, օքեյ, ասում եմ բազմապատկերը ու վերջ։ Հմ։ Լավ։ Իսկ եթե RGB-ը նկարը ժողովուրդ, եթե խորություն կա, այդ դեպքում ինչա կատարվում։ Գույները խառնում է իրար։ Հա, գույները խառնում է իրար, այսինքն ինչա անում։ Գիտեք, խորությունը գրենք, հա, ասենք եթե այդտեղ sense span ունենք, այս խորություն ունենք, հա, ասենք այդտեղ էս մյուս կերնը, մյուս նկարն է, հա, այս է sense մյուսնա, մյուսնա, ասենք վերցնում է այս սրա պիքսելը, այս սրա պիքսելը, այս պիքսելը, հա, մենք ինչ-որ մի թվով բացվում գումարում է իրար։ Դու գալիս ես մյուսը, ամեկը մա թվով բացվում գումարում է իրար։ Այսինքն մեկ անգամ մեկ convolution-ը, որ անում ենք ինչ-որ խորության վրա, այդ դեպքում ոնց որ համարենք, որ այդ մեկ անգամ մեկ չի, հա, այս էլ ինչ-որ խորություն ունի։ Այսինքն այստեղ իրեք հատ թիվա դրած։ Նայես թե նախորդ բանը, նախորդը ինչքան խորություն ունի, հա։ Շորտ, թե ինչ-որ մի հատ, ասենք, տենց եկել է մեզ մի հատ տենց tensor, հա, իրեք շալփանի, բայց իրեք շալփանի վրա մենք անում ենք convolution գործողությունը։ Եթե մենք ասում ենք, ասենք, իրա հետնովի տալիս ենք, իրա խորությունը ավտոմատ որոշվում է։ Իսկ նախորդ նկարը ինչ խորություն ուներ, այդ խորությամբ էլ convolution-ն է լինում։ Այսինքն, ստեղ ի՞նչ է կատարվում, վերցնելու ուղղակի, ասենք, էսի բանն է, հա, red-նա, R11-նա, էսի green-նա, էս էլ blue-նա, վերցնելու ամի ինչ-որ sens, հա, W1, R11, plus W2 մյուսը, plus W3 են վերջինը։ Այսինքն, դնելու հաջորդն է, ստացված նկարի մի հատ pixel։ Այսինքն, մեկ անգամ մեկ convolution-ը, զուտ խորությունը կչացնում է։ Մի հատիկ մեկ անգամ մեկ convolution-ը, զուտ խորությունը կչացնում է։ Հարց կա ժողովուրդ, ես մեկ անգամ մեկ convolution-ից։ Հիմա convolution-ի տարբեր տեսակներ, հա, մենք իրենք նայենք, ասենք valid ու same convolution-ներ։ Հիմա ինչ հաշտակում valid ու same convolution-ներ։ Մնա եկ օրինակ այս convolution-ը երբ որ մենք անում ենք, հա, օրինակ հենց այս նկարի վրա, որ ասենք այս 6 անգամ 6-ի վրա, ստացվում է 4 անգամ 4, այսինքն նկարի չափը փոքրանում է։ Նկարի չափ հասնելով հասկանանք մենակ բան height-ն ու width-ը, էլի։ Այսինքն այդ օքսը փոքրանում են, հա, convolution-ը, որ բարձր է, հա, ինչքան ասենք այս կերունը ես մեծացնեմ, հա, ինչքան այս 3 անգամ 3 անգամ 3 ես մեծացնեմ, ասենք սարքեմ 10 անգամ 10 անգամ 3, քան այդ ավելի նկարը փոքրանալու է։ Դու բայց բանկա, հա, այսինքն ինչ որ իմաստով ոնց որ ինֆորմացիա կորսում ենք, ցինչ ինչ որ տես մի բանկա է, էլի, որ ինչ որ ինֆորմացիա կորսում ենք, հա, վերստում ինչ որ նկարներ բան ենք անում, փոքրացնում ենք, ինչ որ տես բան ենք կորսում։ Հիմա ոնց անենք, որ նկարների չափերը օրինակ չփոքրանա։ Ну, չի գիտեմ, հավաստիք կարթակ գրած ընդեղի թե չէ, բայց մա թեկեք փորձեք ասեք, հա։ Իսկ այս բանը մեծացնենք, ասենք կողերից ինչ որ բաներ դնենք, 0։ Ասենք կողքերը 0-ով ավելացնենք, հա, ասենք 0-ը ավելացնենք։ Ու նոր դեպքը convolution-ն անենք։ Հիմա մի հատ հարց օրինակ։ Եթե ասենք ես ունեմ 6 անգամ 6 չափի նկար, հա, ու իր վրա ունեմ 3 անգամ 3 convolution, ուզում եմ վերջում ստանամ 6 անգամ 6։ Ես ոնց պետքա 0-ը, ոնց պետքա այս նկարը 0-ով ավելացնեմ, հա, ինչքան պետքա 0-ով ավելացնեմ, որպեսզի ես ստանամ այս 6 անգամ 6-ը։ Հուսա ի՞նչ չափի նկար պետքա լինի, որպեսզի 6 անգամ 6 ստանամ։ 8-ի։ Հա, սա 8 անգամ 8 պետքա լինի, որպեսզի ես ստանամ այս բանը, հա, 6-6-ը։ Ահա, այսինքն տարբեր ձև կարանք, հա, այդ 0-ը ավելացնենք։ Օրինակ կարանք մնանք ստեղից, հա, ու ստեղից ավելացնենք 0-ը, հա, այսինքն ստեղ 2 շերտ ստեղ 0 ավելացնենք, ստեղ sense։ Կամ կարանք կողքից ու տակից ավելացնենք, կամ կարանք 4 կոմից ավելացնենք։ Այս տարբեր ձևեր կան, հա, այդ բաները, այդ 0 ավելացնելու գործողությունը, հա, կոչվում է padding։ Convolution-ների մեջ, այսինքն այդ 0 ավելացնելու գործողությունը կոչվում է կողքից padding անում, հա, padding-ի կան։ Ну, ասենք երբ որ իրան սարքենք 8 անգամ 8, վերջում ենք ստանալու ենք այդ 6 անգամ 6 չափի նկար կոնկրետստեղ։ Հիմա օրինակ մնաց հարց, այստեղ ինչ որ իմաստ կա, այսի ոչ թե 8 անգամ 8 սարքել, այլ օրինակ ասենք 10 անգամ 10 սարքել։ Չկա որտեվ ընդը ինչ որ դեպքին են լինելու, որ սաղ 0-ի վրա աշխատի։ Հա, այսքան ինչ որ տես դիտում է, էլի, որ սաղ 0-ի վրա աշխատի։ Հիմա նայեք, օրինակ TensorFlow-ում ու PyTorch-ում տենց օրինակ տարբերություն կա։ Հիմա չգիտեմ այդ այսպայն տարբերությունը կա թե չէ, բայց մեր կուտարի առաջ կա այդ տարբերությունը, որ մեկը padding-ը անում էր վերևից ու աջից, մյուսը ներքևից ու ձախից։ Չէ՞ տենց բախ կա, էլի։
Այսինքն մեկը նենց ճանում padding-ը, մեկը մյուս թվերանում։ Բայց դա դիտ ենց բան չէ, էլի։ Նենց չէ, որ մի ձևով անես վատ է ստացվելու, մյուս ձևով անես լավ է ստացվելու, դա այս բան չկա բացօթյա ժողովուրդ։ Հիմա padding-ը հավասար same, հա, որ ասենք դենց պարամետր կտենակ, հա, ասենք TensorFlow-ի կամ PyTorch-ի convolution parameter-ը, ասենց պարամետր կունենակ, padding-ը հավասար same, նշանակում է padding-ը այդ ձոնները ավելացնել նենց, որ input-ի size-ը ու output-ի size-ը այդ չտարբերվի։ Ես size-ը ասելով մենակ հասկանում ենք այդ նույնը, հա, այդ էքսը չտարբերվեն իրաց։ Ու padding-ը valid, նշանակում ոչ մի զրո չի մի ավելացրու, թողնենք, թող ինքնին գնա, հա, այսինքն 6 անգամ 6-ի վրա, եթե անենք 3 անգամ 3 convolution, ստանանք 4 անգամ 4, հա։ Իսկ valid-ը ոչ մի զրո չավելացնել, նա same-ն, նենց ձոները ավելացնել, որպեսզի մնա նույնը, հա։ Ու այս ֆանկցիոն պարամետրում կտնենք, հա, ասենք TensorFlow-ը օգտագործելիս, որ ցենս պարամետրը հենց տալիս է, էլի։ Իսկ ի՞նչ դեպքերում որ ասենք valid-ը ավելի նպատակահարմար է մեր համար։ Էթիկ խոսանք, հա, խոսանք դրա մասին, թե երբ ասենք լավ որ valid-ը օգտագործենք, օրեն դրա մասին խոսք։ Հիմա ասենք threaded convolution port-ը ես հասկանանք ինչա, հա, ուրեմն նայեք։ Հիմա ստեղ ասենք սովորական convolution-ը որ անում ենք, հա, այս 7 անգամ 7-ի վրա, ասենք վերջում 5 անգամ 5, հա, եթե այստեղ 3 անգամ 3 կերնելով շարժում ենք։ Տենում ենք, հա, ասկզբում կարող ենք կերնելը ցախնակալի վրա, հետո կանաչնա։ Հիմա ասենք եկեք ոչ թե sense անենք, այլ վերցնենք, ոչ թե մի հատով տեղաշարժենք, այլ վերցնենք երկու հատով տեղաշարժենք, կարանք չէ sense անենք։ Եսի կոչվում է threaded convolution, այլ thread-ը երկուս է, ստեղ երկու վանդակով ենք տեղաշարժում, հա։ Side X նշանակում է X վանդակով տեղաշարժեք։ Այսինքն, ստեղ տեսեք, գրում ես կարմիրը, ստացվես կարմիր, հետո վերցնում ես կարմիրը երկու հատ ենք աճ տեղաշարժում, կանաչնա դառնում։ Հա, ստեղ ես կանաչ կերունը դառնում, վերցնում կանաչ։ Ու տրամաբանականա, չէ՞, ինչքան շատ ենք տեղաշարժում, այնքան մեր չափը ավելի փոքր է ստացվում։ Մեր ապտի չափը ավելի փոքր է ստացվում, ինչ որ տեղը մեզ պետք դնելու է։ Հա, որ ապտի չափը ավելի փոքր լինի։ Դրա մասին խոսալու ենք։ Հիմա այսքան ստեղ ի՞նչ է կատարվում։ Մոցուցեք երկու ինչքանով երկու հատ, եթե սլայդը ասում ենք երկուս է, երկու հատի կարճ է գնում, երկու հատի ներքև է գնում, տենց ալնում, բայց կա նաև խառը սլայդեր, էլ, այսքան կարելի է ինձ նշել, որ ինքը աճ գնալուց երկու երկու գնա, բայց դեպի ներքև գնալուց 1-1 գնա օրինակ, էլ, այտենց ինչ ասես կարելի անել, էլի, սա ձեր դերնա։ Դա հարց կարող տամ։ Ահա։ Այսինքն եթե ինքը 1-1 չի գնում, 2-2 է գնում, չի կարան այս դեպք լինի, որ ինքը կոպիտ ասած ցանկ վերջի սյունը չվերցնի։ Կարա, կարանցնի, կարանցնի, որ ինքը վերջին սյունը չվերցնի, էլի, բայց ասենք նկարի մեջ, հա, մի հատիկ սյունը, որ դու կորցնես, այնպես չէ, որ ինձ ես ինչ ես կորցնելու, էլի։ Իրականում, ու եթե ուզում ես վերցնել, այնտեղ կարաս padding-ը այնպես կարգավորես, որ վերցնես, էլի, սախսյուններն է, սախ քո ձեռնա, ինչ կուզես, եթե կանաս։ Իսկ վերջում եթե ինքը չես կարող մեր 2-ը աշտած, բայց մի հատիկ կարող ես աշտած, վերջում մի հատ 0 ավելացրա, նոր կարացի 2-ով աշտած, էլի։ Կանաց է threaded convolution-ն, հա, ստեղ նշանակումա, որ մեր thread-ը հավասար է 2-ի։ Կոնկրետ դեպքում։ Լավ։ Հիմա այդ հասկանում ենք այդ layer հասկացողությունը որն է, հա, որ մենք ասում ենք, ասենք այնտեղ սովորական է dense neural network-ներով, հա, երբ որ նեյրոնները բան որ գծում ենք։ Հիմա ստեղ այնտեղ մի հատ layer-ը հասկանում ենք, ինչա նշանակում, ստեղ հասկանանք այդ մի հատիկ layer-ը ասվածը, հա։ Մի հատիկ layer-ը ասվածը էսի է։ Մենք վերցնում ենք այդ նկարը սկզբանե, հա, այդ նկարը որ կա։ Ու իրան ասենք, ես ինչքան կերնել եք դա, ասենք օկոնկրետ երկու հատ կերնա օգտագործած, հա։ Երկու հատ այդ 3 դայմենշնանի կերնել օգտագործած։ Այսինքն այդ մի հատիկ 3 դայմենշնանի կերնելը կոչվում է ստեղ նեյրոն։ Ստերի նեյրոն ասած այդ մի հատ 3 դայմենշնանի կերնելն է։ Հիմա ասենք ասենք մի հատիկ layer-ը, որ ունի երկու հատ նեյրոն։ Այս activation function-ը, որ 3 անգամ 3-ը կիրառում ենք այս 3 խորությամբ նկարի վրա, այստեղ ստացվում է 4 անգամ 4, հա։ Այս 4 անգամ 4-ին գումարվում է bias, եկեք այս պահը ուշադիր, հա։ Այս բեն, հա, որ գումարում ենք նա բեն եք։ Ինքը ամեն մի հատիկ բանի, ամեն մի հատիկ pixel-ին ապանդին բեջի գումարում։ Ինքը սաղ է ստացված pixel-ներին, հա, նույն բեն է գումարում։ Այսինքն մի հատիկ նկարի մեջ նկար այս convolution-ը որ արվեց, հա, այս 3 անգամ, այս 3-3-3 շապի convolution-ը որ արվեց, ինչը որ ստացվեց, սաղ pixel-ների այդ ալքտին գումարում ենք մեր բեմ։ Ու ստեղ է սաղ pixel-ների տակին էս գումարածը B2, հա, այսինքն մի հատիկ նեյրոն ասածը ստեղ էսի է, չէ՞, մենք մի հատիկ նեյրոնին մի հատիկ bias-ը համապատասխան։
Այսինքն այս նյութը մի հատիկ բեմ եք ենք գումարում, ուրեմն անում ենք ասենք expression function-ը, օրինակ այս array-ն ենք անում իր վրա, ուս մնում է այս 4 անգամ 4-ը մնում է, ու վերջում այս 4 անգամ 4-ը դուք մենք կպցնում եք իր վրա։ Այսինքն արդյունքը ինչ ստացվեց։ Ստացվեց, որ մենք 6 անգամ 6 անգամ 3 չափի այդ tensor-ից, հա, ստացանք 4 անգամ 4 անգամ 2 չափի։ Հիմա ո՞նց անենք, որ ստանանք 4 անգամ 4 անգամ 1000, պետք է 1000-ը ցանկ կերնել օգտագործենք, հա մենք։ Ուրեմն ստանանք 4 անգամ 4 անգամ 1000։ Հիմա այս բաները, որ ստացվում են output-ում, ժողովուրդ, իրանք այս deep learning-ի լեզվով, հա, կոչվում են feature map-եր։ Feature-ների արտապատկերումն է, հա, feature map-եր։ Այսինքն, ինչա կատարվում, հա, ասենք մի հատ նկարը դրեցինք, այս նկարը դրեցինք, իրա ուրա արդենք այդ convolutional layer, ու ստացանք մի հատ feature map-եր, այդ feature map-ն էլ ինչ-որ նկարի նկարով տեսք ունեն, հա։ Նկարով տեսք ունեն ինչ առումով։ Իրանք ասենք էլի ինչ-որ chop height width ունեն ու խորություն ունեն, հա, խորությունը 3 չի, խորությունը այնքան այնքան որ դուք ուզեք, բայց էլ ինչ-որ նկարի տեսք ունեն, հա։ Մենք դուք սրա վրա էլի կարաք մի հատ այսպես layer դնեք, հա, մի հատ convolutional layer դնեք սրա վրա։ Հետո ինչ որ ստացվի, մի հատ է convolutional layer դնեք։ Այսպես convolutional layer-ը էդի է, թե դուք այդ 4 convolutional layer-ը մի հատիկ 4 dimensional-ի կերնելա կամ շատ 3 dimensional-ի կերն։ Հարցը դες կտոր ջոկ, թե այս one layer of the enemy ինչ այլ այսպես դասնում։ Մի հատիկ layer-ը։ Ասենք ջան, ճիշտ եմ ես հասկանում, այսինքն որ ինքը ասենք layer-ը որ գնում է, ինքը սկսում է այդ նկարից այդ կոպիտացած այդ feature-ները extract անել, հա, ու ասենք այս սկզբի layer-ները ավելի ինչ որ low level-ը կարելի դնի edge, կարելի դնի ինչ որ տեսի։ Ու գնալով ինքը ավելի high level-ը ոնց որ բանը սկսում հասկանալ դրանից։ Այո, հեսա որ մեթե մասը բանը, մյուս դասին չգիտեմ, այն մյուսին հաստատ transfer learning-ը կանցնենք, ու երբ որ transfer learning-ը անցնենք, դեռ կհասկանանք, հա, տակին ինչ ֆիտակի տիպի feature-ները, վերևները ինչ տիպի feature-ները եւ այլն։ Բայց ես ուզում հասկանամ այդ feature map-ը, որ վերջում մենք օրինակ այս layer-ը վերջում մենք ստացել ենք։ Okay, ասենք այս մի feature map-ը ինքը այդ նկարի կոպիտ ասած ոնց էլի correspond նոմ բայց input նկարին էլի, այսինքն հիմա կարելի է բանանել, հա, այսինքն այս convolutional layer-ը output-ն է feature map-երը, ասենք կարելի է վերցնել ինչ-որ ձևով միջին ասել իրար մեջ, ասենք մի հատ սպիտակ նկար ստանալ ու նայել, ասենք վերցնել այդ նկարը, ասենք վիզուալիզանել, նայել ինչա ստացվում, այսինքն թե ինքը նախորդ նկարներից ինչ էրա սովորել, հա, ասենք feature map-ը դինում վիզուալիզանել, այսինքն feature map-ը որ դու նայես, դեռ տենում ես, հա, ասենք ինքը եզելա սովորել, թե ասենք ուրիշ բանա սովորել, ամեն ինչը կարելի է հետևել ու ամեն ինչը նայել։ Այսինքն ինքը ինչ որ sense pattern-ը է ստենում, հա, այսինքն այո, երբ որ դուք այդ feature map-ը նայեք, այդ հստակ այսպես տակի feature map-ը, հա, ինչքան մոտիկ է այդ բանի նկարին, այդտեղ հստակ pattern-ը դուք կտնաք, թե ինչ pattern-ը է սովորում, էլի։ Հա, օքեյ, բարձր։ Ես մեր բան հարցնեմ, էլի։ Ահա։ For ասենք այդ թեկուզ սև ու սպիտակը, ասենք այդ պիքսելի մեջ թիվը, ասենք ինչքան մեծ է, լավ, ինչքան զրոյին մոտիկ է, այդքան սև է, չէ, կարծեմ ինչքան մեծ է սպիտակը, իսկ որ բացասական է լինում, այդ ոնց է էլի, ասենք, փոխվում։ Չհասկացա, մած նորից դրական բաց չհասկացա։ Կամ ասենք թեկուզ այդ RGB-ն է, որ ասենք մի հատ 3 չափանի վեկտոր ենք ասում, ասում ենք առաջի թիվը, ասենք այդ կարմիրին է վերաբերվում, երկրորդ թիվը կանաչին, հիմա ասենք երբ որ այդտեղ բացասական թիվ ենք էլի տնում, այդ ոնց է, ինչ գույն է դառնում, էլի եթե ուզում հասկանալ։ Դե ոնց որ այդ բացականը, ծուր այդ բացականը կոնկրետ տենց չի, ինչ որ տենց մի բան դառնում է, դու կարաս ոնց որ սենց անես, էլի, ասենք պատկերացնես, որ ինչ-ի շուտ մաթ ռենջը, հայ, մայս օրինակ եթե սրոյի 255-ը, հա, ասենք վերցնեմ, չգիտեմ, սաղից անեմ, ասենք 120, հա, սաղից անեմ 120 ու ինչ կբերեմ, կբերեմ մինուս քանից մինուս քանը, պլյուս քանի ռենջ, հա։ Այսինքն ես մեկը այս մինուս 100-ից սաղից այդ նույն տիպը հանելով, ասենք հա ռենջը կփոխվի, բայց մեկը այդտեղ կարևորությունը ի՞նչն է, հա, կարևորությունը թե մի պիքսելը մյուսի համեմա, ինչքանով է մեծ, ինչքանով է փոքր, էլի։ Իսկ այստեղ կարևորը այդ գունային գամայի փոփոխություն, բան կարևորը այդ է, թե գույնը ոնց է փոխվում, էլի։ Կարևորը նա թե մի պիքսելը մյուս պիքսելը ինչքանով է մեծ, ինչքանով է փոքր։ Իսկ այդ range-ը այստեղ կարգավորող բան է, էլի, դու կարաս վերես կոզած range-ի, էլի մեկը։ Այսինքն կարևորը այստեղ նկարների մեջ, հա, այս թեկոս feature map-ը որ ստացվում, հա, feature map-ը ստացվում 255-ը վերջ չեն։
Երկու դեյությունը, հա, այդ երկու չափանի եղած միջավիճակը պահում ենք, հա, ու ասենք այդ երկու չափից ենք իրանց ֆիչուրներ հանում կամ երեք չափից ենք հանում ֆիչուրներ, դա լավ է, հետո ասում ենք weight-երը շատ ավելի քիչ է լինում, հա, քան ասենք dense layer-ում, հիմա օրինակ այդտեղ եթե ինչ անենք, հա, եթե այդտեղ կհասկանանք, հա, ինչ կարգի փոքր թվի մասին է խոսքը գնում, ասենք եթե ես այդտեղ վերցեմ 100 հատ նեյրոն, հա, ասենք այս 100 հատ նեյրոն եմ վերցնում ու ասենք այդ բանը, ասենք առաջին նկարի վրա, հա, ասենք այդ նկարը 200-200-300 էր, ասենք 200-200-300 չափին նկարի վրա եթե ես վերցնեմ 100 հատ այդ convolutional նեյրոն եմ դնում, այդ դեպքում իմ weight-երի քանակ ինչքան է լինում ժողովուրդ, լե bias-ները մոռանանք, զուտ W-ները, ես կերնել ինչ չափի է, ես կերնել այդ 3 անգամ 3 չափի է, նումա 200 հանած 3 plus 1 դիտիք ձեթը 198 անգամ 200 հանած 3-ը որտեղից դետ որ անում ենք ինքը ինչքան է էլի դառնում ինչքան դառնում չէ հա պետքա մեզ պետքա թե weight-երի քանակը ինչքան է հա 3 անգամ 3 անգամ 100 հա այսքան էս ամեն հատ կերնելը հա իր մեջ 3 անգամ 3 անգամ 3 հատ թիվը դրած հա այսինքն ամեն կերնելի մեջ դրած է 27 հատ թիվ։ Ու ասում եմ 100 հատ մեր ունես, 100 հատ 27 եմ կիրառում։ 2700, հա։ Իսկ այնտեղ ինչքան էր մի հատիկ նեյրոնի մեջ, էլ ասենք միլիոնավոր թվեր, հա, եղավ, իսկ 2700 թիվը, հիմա լավ, այդտեղ ասենք փոխենք, թեկուզ 10 անգամ 10 կերնել փոխենք, մեկը էլի ահագին լավ է, չէ՞ լինում։ Այսինքն կերնելի չափը, որ ես մեծացնեմ, մեկը էլի հավիլնավոր չեմ հասնելու այդտեղ։ Այսինքն weight-երի քանակը էական օրինակ չի ճանաչում։ Բայց լավ, վրացի պետք է որ այդ կանանենք այլ ինչ որ տես ուրիշ բան հորինենք, որ ասենք weight-երի քանակը քչացնում է, հա, weight-երի քանակը քչացնում է, ուրեմն իդեկտը չափն է, իդեկտեությունն է պահում է։ Բայց լավ, այս convolution-ը մատ ուրիշ լավ բան էլ ունի, էլի։ Այսինքն convolution-ը հասկացողը ասում է, ինչ որ ուրիշ լավ բան էլ ունի, էլի, այդ եկալ չափական թե ինչ, որ իրան ինտուիտիվ է իրան օգտագործել, էլի։ Այդ այնա որ ասենք որ ունենք նկար ինքը նկարի առանձին մասերը էլի դիտարկում։ Ինչո՞վ լավ է առանձին մասերը դիտարկելը։ Դե առանձին ինչ որ դետալներ են նայում ու դրանց հիման վրա է ինչ որ որոշում կայացնում։ Հա, ասենք նայեք, հիմա ասենք այդ բանն ենք խոսում, հա, օրինակ ասենք չգիտեմ, ասի ընդհանրենք այդ շունը ստեղ է, հիմա ասենք այս այդ կերուններով սկսում գնամ իրան մանգալ, հա։ Ասենք կերուններով գնում եմ, հա, ու երբ այս կերուններով գնում եմ, ու ասենք եկա հասա արդեն ստեղ, հա, ինչ գնաց այդ մի հատիկ կերնելով, այս հատիկ կերնելով ակնհայտ հասկանա, որ այդտեղ ինչ-որպես մի բան փոխվեց, էլի, այստեղ մի բան փոխվեց, թեկա այդտեղ թե վաբշե փոխվեց, չգիտեմ, այդտեղ, այսինքն ինքը կերնելով ոնց որ գնա այդ շանը մանգա, էլի։ Այսինքն ինքը իրա ինչ-որ տեսողության տիպի մի բան է, հա, մենք գնում ենք, սկսում ենք այդ անտերը մանգալ, հա, որտեղ որ դրած է։ Հիմա այսքան տրամբանական է, հա, ինչքան քեզ կերնելու չափը մեծ լինի, այնքան այդ վանդակը մեծ լինի, այնքան ավելի լավ մանգ կգա։ Որտեղ կարող են նկարի, ասենք, նենց հարած, որ նկարը ասենք ամբողջովին շան դեմքն է, ու դուք փոքր կերելով գնաք, ասենք մենակ կարողանաք քիթը սովոր, որ մի հատ վանդակի մեջ քիթը ընկնի, հա, մենակ շան, ու կարողաց այսպես լինի, օրինակ հասկանալ, ասենք ցանցի փորձի արդեն հասկանալ, օրինակ կատվի ու շան քթերի տարբերությունը բոլորնա։ Ինչքան կերելը մեծ լինի, այնքան ավելի շատ բան էլի ընկնում իր տարածքի մեջ։ Այսինքն էս convolutional կերելը ոնց որ գնում է մանա գալիս իր ուզած pattern-ն էլի, ասես որ մանգալու բան ունի ինքը, էլի։ Այսքան հա հասկացանք ինքը չափան weight-ի քանակը փոքրացնում է, ինչ որ երաչափ բանը պահում է, բայց մեկը այդ չի էլի հիմնականը։ Հիմնականը նա որ նաև ինքը լուծող է, էլի, այսքան տենում է, որ ինքը գնում ինչ որ մի հատ բանը փորձում մանգա, հա, փորձում է ինքը այդ բաներով գտնի, էլի, այդ իր ուզած pattern-ը, իր ուզած feature-ը, որի վրա ինքը պետք է ակտիվանա։ Այսինքն եթե հետագայում ինչ որ crop հարածել, ասենք նկար ունենանք, հա, ինչ որ շան չգիրը մենակ գլխի վերևի հատվածն է, այդ կարա ավելի լավ էֆեկտ ունենա, ասենք տես նկարի վրա, որ հասկանա, որ հաստ է սյուժը։
Կարող է, կարող է, ասենք նկարը նես լինի, որ նկարը ասենք մենակ շան մի մասը լինի, ընդելի հասկանա այդ ամեն ինչը, հա։ Այլի գալիս է, այդի բխում է այս ֆիչուրից։ Այդի գալիս է բխում է սրանից ու նաև ստեղ նաև convolutional ցանցը մենք քիչ առաջ ընկնենք լավը այն է, եթե սաղ ցանցը fully convolutional-ը, ձեր input-ի size-ը բավարարի չի ֆիքսած լինի։ Այսինքն դուք բավարարի չի, ասենք միշտ եթե սովորեք 100-100 չափի նկարների վրա, ապա inference-ը անեք 100-100 չափի նկարների վրա։ Կարակ 100-100 չափին որ նկարելու սովորեք, նաև այդ inference-ն եք 1000 անգամ 1000 չափի նկարելու վրա։ Այսինքն այդ convolution-ը ոնց որ այսելից մեկը է, այլե որ կարելի է այդպես բաները լանել։ Երբ որ դու սովորական dense layer-ներ եք վերցնում, դա անհնար է, որտեղ մատրիցի չափերը ֆիքսվում ըստ input-ի։ Իսկ այստեղ չի ֆիքսվում չափը, մենք դրա վրա ավելի կխորանանք, որ սկսենք արդեն հայտնի ցանցերը, սա իր այդ ուսումնասիրելու ենք, էլի մենք VGG, depth check-ին, VGG inception-ը, parameter sagilat նայելու ենք։ Ուտենալու է, թե որ եկա հատվածը ոնց է ու որտեղ է ամեն ինչը հնարավոր անում։ Այսինքն ստեր են բանը, որը for fix form-ը կներես վազգեն ջան, այնա որ ինչ մասերի այդ input-ը բաժանես կոպես, ինչ մասերի այդ աշխատած, թե input-ը ապնի։ Հա, այստեղ բանը թե ինքը ինչ պատուհաններով նայի ձեր input-ին, էլի, այսքան պատուհանի չափսը արդեն կարող է input-ի։ Հա, եթե դու առանցքում ուրիշ layer-ներ չես օգտագործում, fully convolutional-ը, ապա այդ դեպքում կարևոր չի։ Okay։ Այս հարցը ժողովուրդ այսինքն ինչ որ իդեալական դեպքում այդ որ ասում ենք ինքը փնտրում է ասենք շանը, չէ՞, պետք է այսքան մատրիցի ինչ որ բոլոր մասերում 0-ներ լինի, իսկ որտեղ որ շուններ, այդտեղ ոքե ինչ որ 1-եր լինի։ Ոչ թե 0-ներ լինի, այլ ինքը ինչ որ ինքը պետք է հասկանա, որ տարբերվում են, հա, եթե ասենք իսկ ինքը մատրիցում տենցել մի, հա, 0-1 է, շատ լավ կլինի, բայց ինքը պետք է հասկանա, որ դրանք տարբերվում են, էլի, իր նպատակը է դա լինելու։ Նպատակը տարբերությունը հասկանալն է լինելու։ Բազմին ջան, մենք մի քիչ ընդհանուր հարցնամ էլի։ Այսինքն եթե convolution-ի դեպքում ոնց հասկացանք այդ layer-ները low level, ինչ որ detail-ներից ավելի ոնց որ abstract են անում, ավելի բարձր, ասենք չի դեմ քթի shape կամ եւ այլն։ Բայց սովորական dense neural network-ներ ժամանակ այդ layer-ների մեջի տարբերությունը տենց էլի բան կա, ինչ որ fixes, որ okay, այս layer-ում ինքը այս ինչ տեսակի feature-ները ասենք։ Չէ, ասենք այնտեղ ոնց որ շատ ավելի խառն է, բայց սոր sense է, էլի։ Եթե տեսականորեն նայենք, հա, եթե մենք այդ հնարավորությունը ունենք dense layer-ներ դնելու, տեսականորեն պետք է որ dense layer-ները միշտ ավելի լավ աշխատեն, քան convolutional-ներ, էլի, որտեղ այնտեղ, ասենք, մի հատ layer-ը վերցնում սաղ pixel-ներ իր հետ ասկսում ուսումնասիրել, իսկ այդտեղ փոքր է, էլի, նայում, այնտեղ դες պետքովակի այնտեղ մենք ոնց որ կոպեսած չենք ասում, էլի, որը որի կողքն է։ Այսինքն թե որ pixel-ը որի կողքն է, մենք այնտեղ դες ինֆորմացիա չենք տալիս, հա, input։ Ինքը բայց տեսականորեն կարող է հասկանա, որ օրինակ բանը, ասենք առաջ այդ ձեր նկարը, հա, որ 200 անգամ 200 անգամ 3-ը որ սարքել եք մի հատ տող ու ներեղել է ասենք 12000 թիվ, կարող է հասկանա 3-րդ ու 4768-րդ կետերը, իրենց ինչ-որ մոտիկ են, էլի, չոր իրենց հետ կորելացիա ունեն։ Այսինքն ինքը կարող է տեսականորեն այդ ամեն ինչը հասկանա ու շատ ավելի լավ լինի ու ներեղ կարող է լինի ինչ-որ վիզուալիզացիա անել, բայց փորձությունը տալիս, որը dense ցանցերը այդպես բան դժվար task-երում, դա նորմալ արդյունք ցույց չեն տալիս, էլի։ Ու ոչ էլ դեռ նորմալ ռեսուրս կա, ոչ էլ չարժել դեռ ռեսուրս դնել, այդքան train անել, էլի, որ ասենք ամեն մի layer-ի մեջ ես միշտ wait անել, էլի։ Հաջորդ հարցը դա է, այսինքն եթե ունենք երկու հատ option, հա, neural network ու convolutional, dense neural network ու convolutional, դա convolutional-ի հիմնական ու երևի միակ plus-ը դա իր այդ արագության ու օպտիմիզացիայի առումով, հա։ Չէ, էդի բանը, նայեք, այստեղ խոսքը բանի մասին է, հա, խոսքը weight-երի քանակի մասին է։ Այդ convolution-ը ասենք weight-երի քանակը քիչ է լինում, բայց այստեղ գործողությունների քանակը չի քչանում, էլի, այսինքն գործողությունների գործողությունները ավում, մեկ այդպես քիչ weight-երով այդ մեկը սաղ pixel-ները դուք աշխատում եք։ Բայց եթե դուք գործողությունների քանակը քիչ լինի, այնտեղ thread-ը պետք է շատ դնեք, որ քիչ լինի գործողությունների քանակը կամ այնտեղ ուրիշ բան է, էլի։ Դենց էլ ինֆորմացիա են կորցնում thread-ը։ Դենց ինֆորմացիա է կորցնում, այսինքն սաղ տեղը trade-off-ը, էլի։ Այսինքն բայց եթե թեորապես ունենք մի հատ dense ու convolutional, դա ոնց ասի dense-ի ռեզուլտատը կարող է թեորապես ավելի լավը լինել։ Հա, այս հա, ոնց որ բանով տեսականորեն կարող ավելի լավը լինի, էլի, բայց ոնց որ գործնականորեն դու dense չի լինում, էլի։ Okay։ Դու նեոնային ցանցը dense չէ, էլի, որ ոնց այնքան ուժեղ են, որ կարող են հասկանան, ասենք, չգիտեմ, առաջի pixel-ը 4700 pixel-ի հետ ինչ կապ ունի, էլի։ Դա ուրիշ հարցեր ժողովուրդ։ Ես չգիտեմ, կարող է այնտեղ շատ ինչ-որ առաջ եմ ընկնում կամ շատ դվանայի մոտ պատկերացումը։ Հիմա օրինակ, չգիտեմ, այն շան կատվի խնդիրը լուծելուց էս բանով, convolutional-ով։ Մենք output սպասում ենք ինչ-որ բան, չէ՞, թիվ, ոչ թե մատրիքս։
իսկ այստեղ ամեն նեյրոնը ստացվում է output matrix-ը տալիս։ Հիմա ոնց այդտեղ sense էլի ամեն մի հատ բանում այդ plane-ին, այս կամ այդ convolution-ը չէ output matrix-ներ է տալիս, ու ասենք այն սկզբնական ցանցերում, հա այն ցանցերը, որ կան classification-ի համար, ասենք բան են դինում էլի, այնտեղ գալիս է convolution convolution, այնտեղ convolution-ներով գալիս է, այս ամեն մի convolution-ը նկարիչապը փոքրացնում է, չէ՞։ Քան գալիս են sense, նկարիչ չափերը փոքրացնում են, խորությունը շատացնում են, վերջում որ sense գալիս են շատ բարակ բանի, վերջում ավելի ինչ-որ մի հատ քայլի, սա շարում են իրար կողք։ Այսինքն ինչ-որ մի հատ քայլի այդ բանը կատարվում է, որը վերջում գալիս են սա իրար կողք ենք շարում, ու արդեն տանում ենք դեպի երկու բան, ասենք 1 կամ 0։ Ինչ որ պահի մենք dimension-ը սարքում ենք 1, ինչ որ պահի դա անում ենք այն հիպոթեզան, բայց նաև մեթոդներ կան, ոնց չանել այդ օպտիմալով 1 անգամ 1 convolution-ներից։ Այսինքն կարելի է նաև այդ հարցը լուծել այդ մատրիցները, օրինակ 1 անգամ 1 convolution-ներով, էլի օրինակ երբ որ այդ մատրիցների խորությունը որ ուզենք 1 սարքենք, ասեմ 1 անգամ 1 convolution-ով կարանք սարքենք։ Հա, այսինքն դեռ տարբեր բաներ, մեթոդներ կան, որ սա անցնելու ենք, էլի սա իրենք նայելու ենք, թե ինչա կատարվելու, բայց գրնական բաները, որ մենք անելու ենք, հա, գալու ենք այդ մատրիցները վերջում սա ապակասնելու ենք, ու դնենք ասենք մի dense layer-ի մեջ, որի output-ը լինելու ասենք, չգիտեմ, 10 հատ software, հա, եթե օրինակ թվանշաններինք իր այդ բանը նայելու էլ։ Այսինքն հլավոր անցանք, թե ինչա նշանակում convolution layer, բայց թե ոնց այդ convolution layer-ը օգտագործել, դա հլավոր չենք անցել։ Ու կանցնենք։ Իսկ մի layer-ն կանք տարբեր չափի կերնելու դարձեն։ Մի layer-ում կարանք արդյոք տարբեր չափի, հա, կարանք տարբեր չափի կերուններ օգտագործենք ու հենց inception ցանցերը, հա, inception բաները հենց դա էլ անում են, որ ամեն layer-ի վրա ամեն layer-ում տարբեր չափի կերուններ են օգտագործվում, որի մասին էլ մենք խոսալու ենք ու քննարկենք։ Իսկ սովորական neuron-ային ցանցում, որ ասենք 200-ը 200-ի վրա նկարա չէ գալիս, կարանք դա ներկայացնենք ոնց որ 200-ը 200-ի չափի այդ կերնելով։ Իսկ նույն բանը չի ստացվում հստակ։ Դե ասենք որ հիմա բան անենք, որ ասենք լավ հարց է տալիս, որ թե 200 անգամ 200 չափի նկարը, ասենք սև սպիտակ նկարը, իրա վրա դնենք 200-ը 200-ի չափի կերնել, ապա դա ինչին է համարժեք։ Սովորական տենսիա էլի։ Տենսը թե քանի նեյրոն։ Մի նեյրոն, այսինքն մի նեյրոնի չէ՞ դի համարժեք։ Այսինքն եթե մի հատիկ կերնենք, եթե 200-ը 200-ի չափի սպիտակ նկարի վրա դնում ենք առանց խորության մի հատ 200-ը 200-ի չափի բան, հա, կերնեն, այսինքն նույնն է, որ մի հատ տենս նեյրոն դնենք։ Այդ մի հատ սովորական նեյրոն դնենք, ինչը որ մենք կանցել ենք իրար հետ։ Ուրիշ շուտ։ Ես մի հատ եմ հարցնում, իսկ բաբշե, այս նյուրոնը network-ի հետ կապված, իմաստ ունի layer-ների, ասենք մեծաստի, ասենք ինչ որ դե կա, ասենք դեմ ինչ որ 8-րդ layer-ը ասենք 10-ը neuron ունի, 9-րդը դարձնենք 20, ենթադրենք։ Հա, դա արդեն ամեն ինչը հնարավոր է, որ շատ է առաջին գնում, դա երբ որ անցնենք auto encoder-ներ, auto encoder-ը հենց այդ գործողությունն են անում հիմնականում, որ բերում փոքրացնում, հետո մեծացնում են, ու իր իմաստը հասկանանք, դա իմաստը որն է փոքրացնելու մեծացնելու։ Կամ տենց բան կա, որ ասենք մեզ պետք է լինելու նաև convolution-ով մեծանալ, հա, այսինքն մենք convolution-ը կիրառել, որովհետեւ ոչ ինքը փոքրացնի կամ չափը թողնի նույնը, այլ մեծացնի, որոնք կոչվում են deconvolution-ներ կամ transpose convolution-ներ, ում հիմա հետաքրքիր է կա Google-անի փորձի կարտա, բայց այս ամեն ինչը անցնել են transpose convolution-ը ինչ այս ներկայաց։ Ինչ ասում եք, ասում անցնել ենք, բայց իրոք անցնել ենք շուտ։ Գատել առնուկ ասեք։ Transpose convolution։ Բացի transpose-ը ոնց է գրում, այդ են transpose convolution։ Նայ, ինքը հենց չափը մեծացնող convolution։ Կամ ինչ որ տեղը deconvolution կամ up convolution տարբեր անուններով գործածում։ Լավ, դա էսօր այսքան է, ձեզ մերսի, հաջողություն։ Հաջողություն, ձեզ մերսի։ Հաջողություն։ Մերսի։